Հայկենտրոնի ծրագիրներ, մեդիա կենտրոնը Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի հետ համատեղ, Վանաձոր քաղաքում կանցկացնի քննարկում Վանաձորի ՀԿ կենտրոնի այս դահլիճում կանցկացնի քննարկում հոկտեմբերի 2-ին Վանաձորում սպասվողի ընդրությունների վերաբերյալ։ Մեր բանախոսներ են Տիգրան Բաբրյան, Վանաձորի ավագանու Հայաստանի Հանրապետական կուսակցության տեխնացում, Նելսոն Մամուդյան, Վանաձորի ավագանու Հայ հեղափոխության վերջնակության կուսակցության տեխնացում, Դավիթ Հակոբյան, Վանաձորի ավագանու Բարգավաճ Հայաստան կուսակցության տեխնացու, Էդգար Ռոսկանյան, Վանաձորի ավագանու Հայազգային կոնգրես կուսակցության տեխնացու, Վահան Ուրումչյան, Վանաձորի ավագանու Համաշխարհային կուսակցության տեխնացու և Բաբկեն Կարապետյան, Վանաձորի ավագանու Քաղաքացիական ուրեմնապայմանագիր կուսակցության տեխնացու։ Այստեղ են նաև Լուսավոր Հայաստան ուրեմն կուսակցության տեխնացու Գրիգորի Դոխոյանը, և հրավեր է ուղարկվել նաև հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչի, որ պետք է այստեղ ներկա լիներ, բայց առուցակի ինչ-ինչ պատճառով չի կարողացել ներկա գտնվել։ Ես Արշավ Իսմուկդեսյանն եմ, Մեդիակենտրոնի ծրագրերի համակարգողը, և կվարեմ կհամակարգեմ այս մեր քննարկումը։ Եվ այսպես նախընտրական պայքարը իր ունի մեջ է, Վանաձորում իմ ընտրություններին են նախապատրաստում բավականին մեծ թվով կուսակցությունների քաղաքական ուժեր, երևի թե սկսենք այսպես հենց սկզբից Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչից։ Ես կխնդրեմ հարգելի գործընկերներ, սկզբի համար յուրաքանչյուրը ամենաշատը 3 րոպեի ընթացքում ներկայացնենք ձեր հիմնական մոտեցումները, նախընտրական հարցերը, ուղղված խնդիրները և առաջարկությունները, դրանից հետո արդեն կասենք քննարկման և մտքերի արտահայտման այսպես ֆորմատին։ Խնդրեմ պարոն Բադրյան, ինչու պետք է Վանաձորցին ընտրի Հանրապետական կուսակցությանը, ինչ է դուք առաջարկում, եթե թեզիսային այսպես ասենք, հա, առաջիկա 4-5 տարիների համար Վանաձորցին ընտրեմ։ Հարգելի ներկաներ, շնորհակալ եմ հանրապետության համար, հրավերի համար, Հանրապետական կուսակցությունը բնականաբար ակտիվ մասնակցություն է ցուցաբերում առաջիկա ընտրությունների և բոլոր ծանոթներ ներկայացված են համապատասխան ավականու տեխնացումների ցուցակ, որոնք վերաբերում են առաջիկա ընտրություններին։ Հանրապետական կուսակցության ցուցակը գլխավորով, այսպես ես ընդունված ասեմ, քաղաքապետում մեր տեխնացում Ամիկոն Ասլանյանն է, և հանրապետական կուսակցությունը ներկայացնելով Վանաձորի հանրությանը ընտրողներին ամեն ինչ արել է, որպեսզի ցուցակում ընդգրկված մարդիկ ներկայացված լինեն տարբեր բնակավարներից, նույնիսկ հաշվի առնվել նաև քաղաքի, այսպես ասած, աշխարհագրական դիրքն ու կառուցվածքը, և ներկայացված ավագանիների մի մասը ներկայացնում է նաև կոնկրետ Վանաձորի տարբեր հատվածներ։ Մեր թիմում ներկայացված են ավագանու անդամներ, որոնք ունեն, այսպես ասենք, ավագանու ուրեմն անցած ճանապարհ, փորձ, մեկ կամ մի քանի անգամ իրենք արդեն ընտրված ավագանիներ են, և առաջին անգամ չէ։ Մի մասն էլ ավագանիների այդտեղ նաև ես, որպես ավագանու տեխնացու առաջին անգամ եմ մասնակցում, և մենք հաշվի ենք առել նաև մեր ավագանու անդամների փորձը, ուրեմն ոլորտային ներկայացվածություններ իրենց, ինչպես նաև որոշակի ոլորտներում փորձն ու անցած ճանապարհը։ Մենք գնում ենք ընտրությունների ամեն ինչ անելով, որպեսզի նախընտրական Վանաձորում մթնոլորտը լինի շատ հանգիստ, և նախընտրական այս թողուկում մենք զերծ ենք մենում ցանկացած ուրեմն վատ և նեգատիվ երևույթներից, և այդ ամեն ինչը դնելով միտում, մենք մեր տեխնացուի պարոն Ասլանյան Մամիկոնի հետ միասին փորձում ենք հանրությանը ներկայացնել մեր նախընտրական ծրագիրը և Վանաձորի նոր էջը, որը կլինի մեր հետագա 5 տարիների։ Վանաձորի նոր էջում ինչ է լինելու, 2-3 նախադասությամբ հիմնական ուղղությունները, որ դուք այսպես տիրակավորել եք, որպեսզի մենք էլ հասկանանք, եթե ավելի առարկայական լինի, անձերը կարևոր են, իհարկե, դեմքերը եւ այլն եւ այլն, որի մասին դուք նշեցիք, հա, ձեր թիմում, ինչ եք առաջարկում մարդկանց։ Ուրեմն Վանաձոր համայնքը, ինչպես նաև շատ համայնքները, ունեն կոնկրետ մի քանի ուղղվածություններ,
Եվ մենք այդ ոլորտները, այդ ուղղությունները ուսումնասիրել ենք եւ մեր նախընտրական ծրագրում մենք ներկայացրել ենք թե կոնկրետ որ ոլորտներով ենք մենք ուրեմն զբաղվելու։ Մասնավորապես մի քանի ոլորտներ նշենք, դա քաղաքի ուրեմն ճանապարհների, քաղաքի ենթակառուցվածքների, ապահովանության համալիր ծրագրի, ներդրումային նորմալ միջավայրի ապահովման հետ կապված հարցերն են եւ մենք անել ենք ամեն ինչ, որպեսզի Վանաձորի զարգացման հիմնական այդ ուղղությունների առաջվող ոլորտներում մենք լինենք ներկայանալ։ Շնորհակալ եմ։ Պարոն Մամլյան, ես որպես հույդա ներկայացուցիչ եւ ավականում ուղղվում կուսակցության այսպես տեխնացու, ես կնդրեմ նույն հարցին անդրադառնանք եւ ներկայացնենք հիմնական թիրախային ուղղությունները, որոնց դուք այսպես խթելու եք կամ որոնք լուծելու եք այդ հարցերը խնդիրներ։ Խնդրեմ։ Շնորհակալություն ունեմ այդ ձևաչափի միջոցառման համար։ Ձևաչափի հետ կապված ճիշտ ասած ցանկալի կլիներ, որպեսզի բոլոր ուսակցությունների առաջին համալրի ներկայացնեն այս մշակույթը հենց սկզբից համասնական դրական ուղղությունի տված հնարավորությունը օգտագործելու առումով։ Դեռ քանի որ դեռևս կան հաշվածորեր, հաշվառու միջև ավարտը, ուզեի առաջարկեմ բոլոր ուսակցություններին եւ նաեւ մեր տեղական դատամիջոցներին նման ձևաչափով հանդիպում կազմակերպել, քանի որ սա եւս կարեւոր է, եւ այս ինստիտուտը եւս կայացման խնդիր եւ ստեղծման խնդիր ունի։ Դաշնակցությունը ինչու է մասնակցում, ինչպես է մասնակցում եւ ինչ է իրականում իր համար։ Նախ ընդրական օրենքով այս հնարավորությունը երկրորդ տրվեց եւ ունի նախատեսությունը ստատակտիվ մասնակցել եւ առաջարկություն եւ հանդեսել է անցնել նաև այսպեսի ձևաչափի քաղաքային կոմիտեի դաշնակցության սկսեց առաջին կետից վերլուծել Վանաձոր քաղաքի հիմնախնդիրները, քանի որ ի վերջո այս ինստիտուտը պետք է ծառայի Վանաձոր քաղաքի զարգացման եւ նրա դեմքի վերականգնման։ Մանրապետին վերլուծեցին հիմնախնդիրները, որոնք տարիներ ժամանակ ուտակվել են եւ նաեւ ինչ որ իմաստով հասկանալի է սուբյեկտիվ պատճառներով հետևանք էին նաև նախորդ ինստիտուտների գործունեությանը։ Այսինքն իմ մարմինների ավականում չեմ ուզում իմ համատը ճարքում արդեն մի բաժին հասելու։ Այնուհետև մենք երկրորդ փայլում այդ հիմնախնդիրների վերլուծումից հետո մեր լուծումները, մեր մոտեցումները, մեր ռազմավարությունները, մեր գործելաբուժումը շահեցինք եւ կայացվեց որոշում, իրավական քաղաքական որոշում միանշանակ մասնակցել ընտրություններին թիմով, որը 38% է բախտացած, որտեղ ներառված են 27 դաշնակցականներ եւ 11 գործ դաշնակցականներ, փորձառու թիմ է, ինչու դեպի Վանաձորից են դի դաշնակցությանը, քանի որ ոչ միայն փորձառու թիմ է, այլ նաեւ թիմում ներառված գրեթե բոլոր անդամները տարբեր ոլորտներում այսօր թե ոլորտներում ղեկավարում, թե տարբեր ծրագրեր իրականացնում, թե քաղաքում բարելում այդ ոլորտում անհրաժեշտ ներդրություն դեպի շարունակում։ Այնուհետև ռազմավարություն մշակելուց հետո բնականաբար կազմվեց ցուցակը թիմը, որը ես եմ գլխավորում, եւ տիրախավորվեց մեկ խնդիր, դա Վանաձորն է իր այսօրվա գլոբալ պատկերը։ Դրա հակառակում, հայր հակառակում դրվեց մեր առաջարկները, մեր ռեսուրսները, որն է թե հայաստանյան եւ թե արտերկրյա, այսինքն դաշնակցության սփյուռքի ռեսուրսները, որը միանշանակ վերապարագայի դեպի ներդրի տարբեր մեխանիզմներով, տարբեր ծրագրային փաթեթներով, իրավունքում միայն մի շարի համար ներդրի զարգացման։ Սա է մեր մոտեցումը, իսկ այս ոլորտների բնականաբար մեր ծրագրային դրությունները ներկայացված են, այստեղ եւս տարբեր նորարարական մոտեցումներ են մեջ բերել, հաշվի առնելով նաեւ մեր թիմի անդամներին այդպես առաջարկությունները, ինչպես նաեւ մասնագետներին են կոնտակտել տարբեր փոխագետների հետ, մեկ նպատակ դնելով Վանաձորը դարձնել գրամիչ քաղաք ոչ միայն այսպես իր խոսքով, այլ նաեւ իր բովանդակությամբ, ենթակառուցվածքներով, ոլորտներով, հակառակ մարտական ու իրավամասի փոխել։ Այո, շնորհակալ եմ։ Պարոն Բաշյան,
ես խնդրեմ դուք անդրադառնաք եւ ներկայացնեք ձեր ծրագրերը։ Ծրագրերը, այսինքն հիմնական հիրախային ուղղությունները, որը դուք այսօր առաջարկում եք բանազորցիներին եւ կարծում եք, որ հենց դա է կարեւորը, հենց դա է ընդհանրինները, որոնք որոնց լուծման կարիք ունեն այս բանազորցիներ։ Ես սպասում եմ հիմնական կապիտալիզմը։ Մինչև զուտ բանազորի խնդիրներին անդրադառնալը, քանի որ բանազորը ծեղված չի նաեւ Հայաստանից, այս ուղղությունները մեծ նշանակություն ունեն համահայկական նշանակությունն է։ Եվ եթե հիշենք, օրինակ, Ռազմիցը Սերսարքսյանը հայտարարել է, որ Հայաստանը այլևս ուժ չունի անցկացրել ժողովրդավարական երկիր։ Դա իրոք ճիշտ է, քանզի համաձայն եմ այստեղ, քանզի այլ ռեսուրս Հայաստանը չունի։ Հիմա ինչ է նշանակում ժողովրդավարական երկիր։ Ժողովրդական երկիր այսպիսի չգրված օրենք անդրադարձ աշխարհում, ժողովրդական երկիրը դա այն երկիրն է, որտեղ քննությունով երկու անգամ փոխվում է իշխանությունը։ Մեր մոտ արդեն ցավոք սրտի կարելի ասել, արդեն շատ երկար տարիներ իշխում է հանրապետական կուսակցություն, այսինքն մոնոլիթ բուրգ է կառուցված։ Հիմա շատ կարևոր է, քանզի մենք գիտենք, որ Վանաձոր քաղաքը Գյումրի քաղաքը անդիմադիր համբավ ունի, և շատ կարևոր է, և այս շանսը, այս հնարավորությունը բաց չթողնել, և հոկտեմբերի 2-ին մենք ունենանք Վանաձոր քաղաքում իշխանապետություն։ Այսինքն նոր ուժ, նոր մարդիկ, նոր շունչ հավորտենք Վանաձոր քաղաքին, դա շատ կարևոր է, ինքնուրույն կարևոր է նաև հանրապետական կուսակցության համար, քանզի ի վերջո միօրը պետք է հանրապետական կուսակցությունը դառնա անդինություն, որ միշտ իշխանություն չի լինել, և դա է նպաստելու ժողովրդավարության այդ դինամիկային։ Այսինքն մենք պետք է գանք փոզստումների այդ մեխանիզմին։ Վերջերս մի տղա ինձ ասում է, հանրապետական կուսակցության իմ երևանյան ընկերներից մեկը ասում է, «Է դուք էլ գա, դուք էլ եք նույն բանը անելու, կերծելու եք ընտրություններ, էս դեն, էս դեն»։ Ասեցի, «Եթե բա, ենթադրենք մենք բավն ենք, մենք փորձենք երծել ընտրությունը, դատախազությունը դուք եք նշանակել, դուք որ պատժեքն ես, դա է փոզստումների մեխանիզմ, ամբողջ աշխարհը տենց է, փոզստումների մեխանիզմ պետք է լինի»։ Այսինքն դա շատ կարևոր է, որպեսզի մենք գանք բանասավորման համակարգի։ Դա Հայաստանի ապագան է, այլ երբ մենք չունենք։ Դա նաև հասկանում են հենց հանրապետական կուսակցությունում Սերժ Սարգսյանի սկսած իհարկե։ Հիմա զուտ գանք վանաձորյան խնդիրը։ 17 տարի հանրապետական կուսակցությունը կառավարել է այս քաղաքը։ Ինձ թվում է, այս բոլոր խնդիրները, այս մխի անմխիթար վիճակը և փողոցների, և աղբահանության, և խաղահարապարակներ ընդհանրապես չկան։ Եթե չէ, լճերը վերցնենք, օրինակ լճերում շատ խաղահարապարակ կա, շատ վտանգավոր խաղահարապարակ է։ Այդտեղ երեխաները, իրոք, ես իմ երեխաներին որ տարել եմ ընդեղ, բավականին վտանգավոր խաղահարապարակ է, եզակ խաղահարապարակներից է։ Այսինքն խնդիրները բազմաթիվ են։ Մենք պետք է փոխենք կառավարման համակարգը, ամեն սարքի թափանցի։ Շատ մեծ կարևոր խնդիր է նաև համագործակցությունը։ Այսօր մեր բնակիչները, շատերը չգիտեն, որ իրենք պարտավոր չեն վճարել գումար չկատարված աշխատանքի համար։ Այսինքն համագործակցությունների ամբողջ պրոցեսը, գործընթացը, չափանիշները պետք է փոխվեն։ Տրանսպորտում մենք առաջարկում ենք նորարարական միջոցառումներ, GPS համակարգի ներմուծելու, դա թանկամկրատ չէ, դոնում ենք կազմակերպություններ կամ դոնում ենք ֆինանսավորում։ Այսինքն ինչ է դա նշանակում։ Քաղաքապետարանի նստած մենք կարող ենք վերահսկել, թե տրանսպորտը տվյալ պահին որտեղ է, եւ բոլոր կանգառներում համայնքային տրանսպորտ։ Այո, ողջ համայնքային տրանսպորտ։ Եվ բոլոր կանգառներում պետք է լինի չվացուցակներ, այսպես ասած, եւ թեժ գծի համար, այսինքն բնակիչը երբ որ տեսնում է, որ այս ժամին, երբ որ այդ տրանսպորտը պետք է լիներ այդ կանգառում, երբ չկա, զանգում է թեժ գծով եւ քաղաքապետարանում շատ արագ ստուգում են այդ տրանսպորտը որտեղ է գտնվում։ Եթե այդ կազմակերպությունը որ չի կատարում եւ իր վրա դրված պարտավորությունները, նա պետք է իհարկե պահպանի։ Ինչու՞ բյուջետային պայմաններ ունեցող Վանաձորի համար նման նորարարական լուծումը իրականում է իրատեսական։ Դա ասեմ, Երևանը չեն կարողանում ասեմ իրագործել։ Պետք է նա փոխվի ԱՕ-ը։ ԱՕ-ը քաղաքի հետ փոխվի, ներդրումներ կհոսեն դեպի այս քաղաք։ Բայց բացի այդ ներդրումների կա նաև դոնոր կազմակերպություններ կամ միջազգային կառույցներ, որոնք պատրաստ են ֆինանսավորել, եւ լուսավորությունը դեր համակարգերը, որը 3 անգամ
ֆինանսավորման միջազգային լուսավորության այդ ֆինանսավորումը այլ խնդիրներ կան, որոնք կարելի է լուծել նույնիսկ այդ սուղ միջոցներով։ Մենք երեք տեսել ենք նույնիսկ Facebook-ում կա նկար, երբ որ Վարազորում ասֆալտապատումը կատարվում է անձրևի ժամանակ, տարան թաղամասում։ Դա ուղղակի հանցագործություն է, մսխում է, դա փողի մսխում է։ Դա, շնորհակալություն, անցնենք Facebook-ի եւ տեխնացիոների հնարավորությունը տանք մարտահրավերելու։ Պարոն Գուլյանչյան, ես խնդրեմ դուք անդրադառնաք եւ ներկայացնեք համախոհի խոստացության ծրագրերը եւ դուք նաեւ նշել էիք, որ եթե ձեր թիմը խախտի լուծումներին ձեր հարցազրույցներից մեկում, ապա այսպես Վարդան Մուսկանյանի վաբերի շնորհիվ հնարավոր կլինի մեզ ներդրումներ ներգրավել դեպի Վանաձոր, այսպես դրսից, հա։ Նախիշն է խանգարում հիմա այդ ներդրումները ներգրավել, եթե ձեզ նա ինչի անպայման պետք է ընտրվեք նոր ներգրավեք այդ ներդրումները։ Երկրորդը, նա ձեր ծրագրերը եւ ձեր հիմնական թիրախային ես նույնպես ուզում եմ մի հարցի անդր դառնալ, ես իսկապես բառնալու եմ առաջարկել ու ճանաչում եմ, որ մեր քաղաքի գետնի մի մշակույթ, որ երբ հանձ լինում է, իր վրա պատասխանատվություն է դարձնում առաջնորդելու ուսարցություն կամ քաղաքական թիմ, պարտավոր լինում նաև ներկայանա ներկայացության և հարցազրույցներին իսկապես նորմալ մասնակցել։ Հանավեճերին սպարտակապես մտման մասնակցել, որովհետև եթե մարդիկ ճիշտ կարդացել են, ապա պիտի իմանան, որ դեռևս անկեղծ իմ Հայաստանում հանավեճերն են, որ բերում են ճշմարտության ծամեր։ Իսկապես ես արգում եմ, որ քննարկած են բոլոր կոլեգաներին, և երբևիցե ես չեմ զնանում որևիցե մեկի, թե ինչ-որ մի ուսակցության ամենավերջին համարի հետ նաև հանավեճեր։ Ես դա ինձնից ցածր չեմ համարում, այսպես զայրանում եմ, որ մարդիկ ինչ-ինչ պատճառներով փորձում են խուսափել, մտածել, ինչ-որ ամբիցիաներ դրսևորել, դա ինձ համար անհասկանալի է։ Ես կարծում եմ, որ այստեղ մստաց յուրաքանչյուրը կարող է լինել այդ ցուցակի առաջին համար, բայց եթե առաջին համար ես և քեզ վերաբերվել ես այդ պատասխանատվություն, ուրեմն բարի պիտի լինես դեր ներկայանալ հանրության դատին, նրա տոնիչոսներին և ներկայացնել սեփական ծրագրի տեսակետները, որպես մեր քաղաքի բնակչությունը, մեր համակարգացիները տեսնեն վերջապես, թե ով ես դու որպես ով։ Ես չեմ զլանում, որովհետև ինքն չեմ ասում, այդ դեպք ես գիտությունների տեխնատուր եմ, ես ունեմ կամ ես ուսանողություններ ներկայացնում, դրա համար ես ձեզ հետ չեմ անում։ Դուք ինձ այդ ֆորմատը ասել եք, որ առաջին համարն է լինելու, ես ասում եմ դրա համար ոպենսի հետ կանում ես անդրադարձել, եւ ես եթերով հրավիրում եմ նույնպես մեր առաջին համարներին բանավեճի, հատկապես հրավիրում եմ հանրապետական ուսակցության ներկայացին։ Ասնեմ հաջորդ հարցին, այստեղ դրիմացությունը հետևյալն է, եւ այստեղ էլ շեշտվեց, պարոն Բադոյան ասեց, որ մեր քաղաքապետի տեխնատուն չի եկել, ասեմ ձեզ, որ ես եւս քաղաքապետի տեխնատուն եմ այդ տրամաբանության պարոն Մամուլյանը նույնպես, բայց ես ոչ մի տեղ չեմ կարողանում գրանցվել քաղաքապետի տեխնատուն։ Այսպես դեռ պիտի մարդկանց ճիշտ հասցնենք, որ խնդիրը փոխված է, այստեղ կոնկրետ անձը քաղաքապետ մեզել են արդեն այդ իներցիայով համարում, որ Վահան Գուլյանչյան քաղաքապետի տեխնացու է։ Այո, այդ տրամաբանությունը տեխնացուներ են, բայց տեխնացու կարող է առաջադրվել միայն այն ուժի կողմից, ով հաղթահարել է շեմը, և ավականի միստի ժամանակ այդ ուսակցությունը կարող է այդ տեխնացուն առաջադրել ավականի տեխնացու։ Իտական դեպքում քաղաքական ուժեր են, այսքան է։ Եվ երկրորդը, ես անդրադառնում արդեն կոնկրետ մեր խնդիրներին, ինչպես գիտեք, համախմբում ուսակցությունը նորաստեղծ ուսակցություն է, և լավ օրինակ չի, որ այդ մարդիկ մեր կազմը վարչության, իսկ նաև վարչության անդամ եմ, և կարող եմ քաղաքական գիծը ներկայացնել, հիմա ես դրա մասին չեմ ուզում խոսել, կոնկրետ ձեր խնդիրները, որ դուք ինձ հարցը ուղղեցիք պարոն Օսկանյանի հետ, այո, իսկապես պարոն Օսկանյանի կապերը օգտագործելով մենք կարող ենք մեր քաղաքին օգուտ բերել, բայց մինչև այդ հարցին անդրադառնալ, ասենք առաջին հերթին հարկավոր է կատարել գույքագրում այդ քաղաքում, ինչ ունենք, ինչ ենք ունեցել և ինչ չունենք,
Ես նաև մեր 15-16 թվերի մեր քաղաքի հաշվետվությունները եւ զարմանալի բանի առաջ կանգնեցի, որ մեր քաղաքում հավաքվում է ընդամենը 700 միլիոն։ 700 միլիոնը դա ծիծաղելի թիվ է, դրամի կարգի ծիծաղելի թիվ է, բնականաբար դու խնդիրներ չես կարող լուծել ոչ բազմաբնակարան շենքերի հետ կապված, ոչ մյուս շենքերի հետ կապված, այլ ուղղակի, չգիտեմ, չնչին ինչ-որ խնդիրներ կլուծես, կարծում եմ ու կոլեգաներն են համամիտ են։ Այսինքն այստեղ մենք իսկապես խնդիր ունենք, որպեսզի լուծեն և գործազրկության և արտագաղթի խնդիրը։ Այդ բոլոր խնդիրները մենք գիտենք, և ժողովրդավարության հետ կապված, և մնացած տգեղ երևույթների, և կեղծ ընտրությունների, ամեն ինչը մենք գիտենք, և դրա հիմա միգուցե ընթացքում անդրադառնում, բայց հիմա չմանալու։ Կոնկրետ այս հարցում, սա մեր գլխավոր անելիքն է, դուք բոլորը գիտեք, որ պարոն Օսկանյանը ինքը եղել է արգոշ նախարար եղած ժամանակ, ուրեմն ներգրավել է Հայաստանում հենց անձամբ իր կապերի շնորհիվ, ինքը ևս իր նամակում և հեռուստաեթերում երեկվա բանավեճում երեկվա հարցազրույցում է շեշտել, որ հենց Քրքորյանին և Հանցնալի Հաֆեշյանի մյուսներին իր կապերի շնորհիվ եկել են մեր երկիր և հսկայական ներդրումներ են արել մեր սփյուռքային գործարաններում։ Այսօր ևս արդեն նախապատրաստել էինք մենք, միգուցե կհասցնենք մինչև ընտրությունները, բայց հնարավոր է նաև ընտրություններից հետո, որ մենք Վանաձորում ուզում ենք հրավիրել և միջազգային դոնոր կազմակերպությունների և ես Թուրքիայի գործարաններին, ինքը նույն հենց կարծեմ 2 օր առաջ այդ հարցով և Գյումրիի և Վանաձորի եղել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, էր հանդիպել էր մեր գործարաշրջանակների հետ, և այստեղ մենք ուզում ենք, այո, մի Վանաձորում կազմակերպել մի ֆորում, դոնորների ֆորում, որտեղ մենք ներկայացնենք մեր Վանաձորի գրավիչ կողմերը, արդյունաբերական ոլորտը, տուրիզմի ոլորտը, մյուս ոլորտները, և ուզում ենք խնդրել, որպեսզի նրանք պահպանման գան Վանաձոր, և միայն այդ միջոցով այդ ճանապարհով մենք կարողանանք լուծել մեր քաղաքի խնդիրները։ Իսկ ինչու մինչև այդ չի արվում և ինչու է հնարավոր մինչև այդ չանել։ Ասենք պատճառը բնականաբար մենք գիտենք, մեր երկրում տիրող իրավիճակն է, տնտեսական փայ մտնելու, խանգարելու և այլ հարցեր, որպեսզի մեր կապարանում չհնչի իմ հարցը, ես բերում կոնկրետ օրինակ, կոնկրետ իմ անձի հետ կապված։ 2001 թվականին իմ հորեղբայրը, որը Դնեպրոպետրովսկում մեծահարուստ է, այստեղ գործարան բացեց և ապահովում էր մոտավորապես 3-400 աշխատատեղ չհաշված կողքի աշխատատեղ։ Այսինքն եթե մենք դա բազմապատկում ենք 4-ով, ստացվում է 2000 մարդ, և կարծում եմ միայն այդ գործարանը այդ 700 միլիոն է դրամը ինքը հարկերի տեսքով կապահովել մեր քաղաքը։ Եվ ինչ է ասում։ Ուրեմն, քանի որ մենք սկսվեցին մեր դեմ կեղծ քրեական գործեր արուցել պետական մարմինների և նախկին մարզպետի և դատախազի և մի պետի։ 2001 թվականից սկսվել է այդ պրոցեսը, գործարանը հիմա չկա և ոչ ոք չհարցրեց մեզ դեմ ու գնաց այդ գործարանը, այդ գործարանը հիմա աշխատում է Սլովակիայում, Խոշից է քաղաքում, մեծ ներդրումներ էր, այստեղ էլ չկա դա, այդքան մարդը քաղաքում չկա այլևս, այդքան գումարը քաղաքի բյուջե չի մտել այլևս, ես արդեն 15 տարի դատական պրոցեսների մեջ եմ, 33 դատական պրոցես, ուրեմն իմ հայրը մահացավ դրա պատճառով 62 տարի չլրացած պրոֆեսոր, որ բազմաթիվ գրքեր դրպիտի թողներ այս մեր ժողովրդին, ես նոր այս տարի երկրորդատարանում հաղթել եմ և բարոյական վնասի փոխհատուցում եմ ստացել։ Հիմա եթե որևիցե մի ներդրող մտնի և ինտերնետային այդ ցանցում երկրորդատարանի սայթը քարտա ընդունել ընդդեմ Հայաստանի Հանրապետության, թե գա արդյոք որևիցե մեկը այստեղ ներդրում անելու, իհարկե ոչ, իսկ եթե մենք համախմբում կուսակցությունը ունենա վստահություն մեր համակաղաքացիների և մենք կարողանանք մեր այդ ընկերներին ասել, որ փոխվում է տեսեք ամեն ինչ, արդեն հնարավորությունները ծածկվում, իշխանապահությունը փոխվում մթնոլորտը, որը հնարավոր է։ Այո, հարկավոր է իսկապես համամիտ եմ պարոն դոկտորանի, որ մթնոլորտ հոգեբանական վիճակ պիտի փոխվի։ Շնորհակալ եմ, ես բանախոսներին ֆուլտան կարտա այդպես, ես ասում եմ, որ ուղղակի հարցի պատասխան, որը ինչու չեք արել, բացատրել։ Չէ, որևէ խնդիր չկա, որևէ խնդիր չկա։ Ինչու չենք կարող արել։ Պատասխանը, որևէ խնդիր չկա։ Ես դրան անդրադառնալու մտադրություն չունեի։ Այո։
միգուցե ռեպլիկներ կլինեն ընթացքում մյուս մանախոսների կողմից կարող են տարբեր, ուղղակի այսպես բան այն տարեթվերի մասին, որ դուք նշեցիք, այդ տարեթվերի մեր այդ որոնք ռեպլիկ ասեմ, այդ ընթացքում որևիցե մեկը մեր կողքի չի կանգնել, որ ասի այդ 500 աշխատատեղից մեկը իմներ լինի, ի՞նչ գործառնա, սպիրտի գործառնա, լավ, շնորհակալ եմ, որը պիտի արտահանվեր Իտալիա, շնորհակալ եմ. Պարոն Ոսկանյան, ես խնդրեմ Հայաստանի կոնգրեսի դիրքորոշումը ներկայացնել, այստեղ ինչ հիմնական խնդիրներ կա, որ դուք թիրախավորել եք, ես խնդրում եմ միանգամից դրան անդրադառնալ, արցականում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար եւ բոլորի շնորհավորել երկու առաջնորդի շուկով նշեցինք ամբողջ 25 անգակը եւ դա ամենամեծ ներդրումներից ներդրության համակարգով, իսկ ինչպես ամբողջ ճարտարապետությունը բանազորում եւս կան բազմաթիվ չլուծված խնդիրներ, որոնց լուծումը մենք ներկայացրել ենք մեր ծրագրային դրույթներում, Վանաձորը միակ քաղաքը չէ, որը ունի բազմաթիվ խնդիրներ եւ այդ խնդիրները ունեն առաջնային կարևորության խնդիրներ եւ կարևոր խնդիրներ, որոնք պետք է որոշակի քայլերով, որոշակի հաջողակամության լուծում ստանան, իմ կարծիքով առաջնային խնդիրներից մեկը սոցիալական խնդիրն է, քանի որ արտագաղթի հետ կապված ազգագրականությունն արտագաղթում է սոցիալական ծանր պայմանների պատճառով, աշխատատեղերի բացակայության պատճառով եւ հիմնական խնդիրը տիրախավորած խնդիրն իմ կարծիքով դա է, քանի որ բարեկար փողոցներ, բարեկար քաղաք ունենալ, բայց այդ քաղաքում չունենալ ազգագրականություն, սոցիալական ապահովված ազգագրականություն, աշխատատեղեր իմ կարծիքով այդ բարեկարծ քաղաքը չի ծառայելու որ քաղաքապետարանը ինչպես է աշխատատեղը ստեղծել, համայն քաղաքապետարանը քաղաքապետարանը պետք է պայմաններ ստեղծի այդ աշխատատեղերի համակարգման ճիշտ պայմաններ ստեղծելու բյուջեի հատկացված համարները քաղաքի բյուջեի համարները իմ կարծիքով պետք է ծառայեն քաղաքի խնդիրների համար, օգտագործվեն այս ոլորտի ոլորտները եւ կարգավորվեն այդ ոլորտները եւ դա պետք է հասանելի լինի հավիտյանը, հասարակությանը եւ հասարակությունը եւս տեսնի ինչպես են դնորիվում բյուջեին հատկացված գումարները։ Իսկ եթե հնարավորություն ստացվի հավելյալ այլ գումարներ ներգրավել քաղաքային բյուջե, որոնք կլուծեն մնացած խնդիրները, կծառայեն մնացած խնդիրների լուծման համար, բնականաբար այդ լուծումները կլինեն այլ ավելի արագ, քան հիմա։ Շնորհակալ։ Պարոն Կարապետյան, ես խնդրեմ դուք ներկայացնեք ձեր ուսուցչական քաղաքացիական պայմանների ուսուցչության, ուրեմն հիմնական է այսպես թեզիսային, հա, դրույթները, որոնց որ դուք թիրախավորել եք եւ ուզում եք անդրադառնալ եւ ընտրվելու դեպքում պետք է հարցերը ձեր խնդրեք։ Շնորհակալություն։ Քաղաքացիական պայմանների ուսուցչությունը ինչու դեռ քաղաքական ուսուցչությունները եւ քաղաքացի պետ ցանցով պետությունն է ներկայացել այս ծրագրերով, որոնց է գիտեք, որ քաղաքում կան շատ խնդիրներ, բազմաթիվ բազմատիսի եւ բոլորս է տեղյակի, որ այդ խնդիրները առաջացել են անաշխատակունակության հետևանքով կամ ոչ հետևողական դիմելու հետևանքով։ Այդ խնդիրներից մենք առաջնահերթության նշել ենք մեր ծրագրում, ամենակարևորը մեր ծրագրի նշած բոլոր խնդիրներում մենք կոնկրետ ժամանակացույց, որ կոնկրետ այս խնդիրը լուծվելու այս կամ ժամանակում, հաջորդ խնդիրը մյուս ժամանակում, եւ մենք պարտավորվել ենք ես վստահություն ստանալուց հետո այդ խնդիրը ժամանակում չլուծելու դեպքում կտանք մենք մեր հրաժարականը, որովհետեւ մեր ժողովրդը կարիք ունի իր համար աշխատող, իր համար պարենպաստ պայմանները ստեղծող ուսակության, իշխանության քաղաքում, բոլոր մենք նաև մեր ծրագրում… Այսինքն ես ճիշտ հասկացա, եթե ձեր ծրագրերը դուք նշված ժամկետում չիրականացնեք, այսպես ասած, մեր քաղաքական ինտեգրացիան եւ մեր թիմը հրաժարական կտա։ Իսկ դա ինչպես է վերահսկվելու, այսինքն դուք մարտի դա ինչպես են ասել, տեսեք դուք սա չէ իրականացրել ուրեմն հրաժարական։ Դա եւ նշված է մեր ծրագրերում կոնկրետ ժամկետները եւ հարաբերակային այդ արվելու եւ դա լսելու են բոլոր մեր քաղաքի բնակիչները եւ հենց իրենք են հետեւողական լինելու եւ իրենք են պահանջելու, եթե բանը հասնի պահանջին իրականում, որովհետեւ մենք գալիս ենք թիմով, մեկս մեկիցս
պահանջատ, մեկս մեկից նկատման պահանջատեր ենք լինելու, որովհետև մենք ինքներս որպես քաղաքի բնակիչ ունենք այդ խնդիրները, նաև մեզ են վերաբերում։ Այսինքն յուրաքանչյուրիս համար հաճելի և պարտադիր պայմանը լինելու այդ խնդիրների լուծումը։ Մենք մեր ծրագրում ունենք նաև մի կետ, որը մենք ստեղծելու ենք ոչ քաղաքի բյուջեից, իհարկե, ֆոնդ, որը կհովանավորի աշխատանքներին, ուսանողներին, աշխատանքներին։ Սոցիալապես անապահով, խիստ անապահով ընտանիքների, ուսանողների վճարը։ Այսինքն սոցիալական հարցեր են լուծելու։ Այո։ Դիարժեք վճարի վճարում կամ մասամբ։ Եվ շնորհակալ եմ, իսկ այդ ֆոնդում գումարները ներգրավելու են տարբեր ախտումներից, ոչ պետական։ Եվ շնորհակալ եմ։ Ուրեմն, Վարդան Հակոբյան, ես խնդրեմ դուք հանրապետական Պարգևաճ հերոսակության հիմնական ուղղություններին և ձեր հիմնական թեկտացում իր ուրեմն հարցազրույցներից մեկի, այսինքն առաջին համարի նկատում է, որ գլխավորում է ցուցակը, իր հարցազրույցներից մեկում ասել է, որ թիրախային կետերից է մանկապարտեզներ ամբողջությամբ դարձնել անվճար։ 700 միլիոն, ինչպես նաև Պարգևաճ ինչ արկային այսպես բազա ունեցող քաղաքում և 2.2 միլիարդ, եթե չեմ ստացել, 2.2 միլիարդ ընդհանուր բյուջե ունեցող քաղաքում, որը ունի բազմաթիվ խնդիրներ, սկսած բարեկարգումից, վերջացած ապահանությունով, ինչպես է պատկերացնում այդ հարցի լուծումը մանկապարտեզները, այսինքն Երևանում այդ հարցը մի կերպ լուծվեց, որով 70 միլիարդ բյուջե, այստեղ ինչպես է պատկերացնում։ Շնորհակալություն հրավերանը, նաև նշեմ, որ Պարգևաճ Հայաստան Հուսակությունը և որ այդ ներկայացրած մասնակցի ընտրություն է, միշտ նաև որպեսի մասնակցի Պարգևաճ Հայաստան Հուսակությունը, ուղղակի տեղանը, որ բանակակ քաղաքից շատ է հետ գնացել, բազմաթիվ խնդիրներ կան, որով հերատանատեսենք, մենք որ քաղաքի բնակիչներ ենք և տեսնենք, որ նախկինում բանակակ քաղաքից ունեն այսպեսի տեսք կամ այսպեսի իրավիճակ, խնդիրները բազմաթիվ են։ Եվ երկրորդ նշեմ նաև, որ մեր տեխնատոն, մեր ուսակության առաջին համանակ մի հատ հարցի կուզենայի անդրադառնալ, որ ի սկզբանե Պարգևաճ Հայաստան ուսակությունը հայտարարել, որ համապատասխան ուսակ է Պարգևաճ Հայաստան ուսակությունը գլխավոր հյուրանոցը, Վանաձորի կառույցը Պարգևաճ Հայաստան ուսակությունը։ Հետագայում մենք հարցումներ անցկացրեցինք մեր հասարակության շրջանակներում և տեսան, որ Ակադեմիկ օգնությունը ճանաչումը ավելի շատ է եւ հարկետա ավելի նշանակալի է, ասի մենք ունենք նաեւ մեր հավիտյան քաղաքի կառավարման հնարավորությունը ավելի շատ հավաքանի անում բալոջ հաստատության ծախսում եւ կառավարման հնարավորումս նաեւ ունենան նպաստ մեր քաղաքի նաեւ վերաբերող հարցերի որոշումներում։ Ես ինչ վերաբերում եմ մեր տեսակի առաջին համաձայնագրման հարցին, թե ինչպես է հնարավոր, ես գտնում եմ, որ բանաձև քաղաքի բյուջեն բավական մեծ բյուջե նաև ֆոտոտացիաների հաշվի առնելով, իհարկե կան բազմաթիվ խնդիրներ, որոնք մենք մեր նպատակը հետևյալն է, կան բազմաթիվ խնդիրներ, այս խնդիրները իհարկե միանգամից հնարավոր չի։ Ես չեմ կարծում, կլինի այնպես ուշ, որը կասի, որ ես կգա ամասին քաղաքի իշխանության համանաձայն և միանգամից խնդիրները միասնական երկրորդ մեջ գործը։ Մենք պետք է խնդիրներին հետևալ, մենք պետք է խնդիրներին տանք առաջնահերթություն, այսինքն կան խնդիրներ, որոնք դրատապ լուծում պահանջող խնդիրներ են, տեսեք, այսօր խոսքակցում տուրիզմի զարգացում կան, բայց տեսեք, մենք մեր քարոզարշավը սկսել ենք ամենախնդրահարույց, այսպես ասած, ամենավատ ապրող հասարակություն ունենք, որ դոմիկներում են ապրում, այսօր տեսեք, մենք օրինակ անձամբ մենք Փառք Աստծո գոնե չեն քնում անձերի տակ, բայց ես անձամբ եղել եմ 20-30 տնակների ներս մտել եմ և տեսել եմ, որ մարդիկ այնտեղ երեխեք այդ խոնավության մեջ է, ես չգիտեմ, հիվանդություններից են մահանում, անձամբ մի հատ ինքը որը դիմել էին, ես մտա տնակ և տեսա, որ երեխային նկատելված է, Երևան մահացել էր գլխավորվից, տնակի տանիքը կաթում էր, ու մենք բազմաթիվ նման խնդիր ունենք, ինչ տուրիզմի մասին կարող խոսք գնանք, ես մենք պետք է տուրիզմ զարգացնենք, տուրիզմի գյուղը ինչ կարող է տնակներին տեսնել, կարող է մարդկանց տեսնել, մենք խնդիրներ ենք, որոնք առաջնահերթություն են, և մենք գտնում ենք, որ այդ խնդիրները նման խնդիրները մենք պետք է լուծենք։
առաջնահերթության կարգով։ Մենք այդպես ենք կարծում։ Ու երևս մի հարց ուզենամ անդրադառնալ առաջի համարի 2-րդ եւ 3-րդ համարի ծրագրի 12 համոչանը, որ ասես ես գտնում եմ, որ ցանկացած ուսուցիչական ցուցակում ընդգրկված բոլոր անձին տրնեն 68-ից 28-ը բոլորը պետք է միանշանակ եւ պատվիրատու ուսուցիչական ծրագրի երկու փոխունեի կառավարը ներկայացնենք առաջին համարի 3-րդ համարի 28 կամ 68 համարը։ Ուստի պետք է լինեն այս մոտիվացիոն եւ ծրագրի երկու փոխունեի։ Շնորհակալ եմ։ Մենք ասացինք բոլոր ուղղումների կարծիքները, քանի որ այս սեղանի շուրջ, այս մեկնացումների կազմով հանրապետական ընդհանրապետություն է, այսինքն մի մեկնացումը մնացածները, այսպես ասած, իշխանության մեկնացում մեկն է այստեղ, հա, իշխանության բանակում։ Մեկ է չիներ։ Դուք մորանուք դաշնակցությունը ես հանրապետական եմ կարծում։ Չէ, չէ, չէ։ Հարցս հետեւյալ է՝ մեկնացումն է ընդդիմություն եւ իշխանություն։ Ես Սեղանի շուրջ դիտի ունեմ, հանրապետական հանրապետական ուսուցչության քչը բանախոսի մասին։ Ասիմա հնոստուս բոլորս են։ Երաշխի եկա։ Ես եթե իշխանությունը դիմության հարցը օրինակ դաշնակցականները իհարկե մաս են, իրենք երբս պատասխան չնայած միշտ իրենք դեմ են լալով անդերս կողմեն հնում եւ փոխում են չանցադրանք։ Հարցնական է։ Հարցը եկեղյալն է։ Ես ուղղակի ուզում եի ազդարարել, որ մենք հիմա հնարավորություն ունենք մեկս մյուսից ասացներին անդրադառնալու եւ խնդրեմ, որ ձեր մոտ ես տեսնում եմ նշումներ եք կատարել, ոմանք դա ուզում են անդրադառնալ, որովհետև խոսվեց իշխանության մասին, խոսվեց ընդդիմության մասին, ես կընտրեմ սկզբից դուք անդրադառնանք, հետո դուք այսպես ներդրումից հետո արդեն տասնենք հարցերին։ Ելի կարճ կար, ես կընտրում եմ այն անգամ քեզսային անդրադարձներ տալու։ Ուրեմն շնորհակալություն, նախ ասեմ, որ եթե մենք մեր այսօրվա այս մտքերը բաժանենք իշխանության դիմումից հանրապետական մենակը, հանրապետը եւ որակը բերեք մենք սպորտենք այս դաշտում համեմատության մեջ։ Մենք բոլորս սպորտենք ներել որպես միմյանց ճանաչել քաղաքական ուժերի։ Հա, քաղաքական ուժերի։ Ես քաղաքական հարաբերակցության մասին եմ։ Ուժերի դերում մնացին եւ մի քանի ուղղմեն դիտակում շատ լավն է, որ դին արժանան ժողովրդական երկրերով չի կապված անձնական պատմություն պատմեց, որպես օրինակ իհարկե ճիշտ է նման երևույթները։ Եվ այնտեղ կապված ուրեմն քաղաքապետի տեխնացուի մասին խոսվեց, որպես այնպես, թե քաղաքապետի տեխնացուիով ներկայանալու քննի չի դրված, որքան ճիշտ է, բայց քաղաքական ուժերն են այստեղ մրցակցում միմյանց հետ։ Ես ասեմ դետալը։ Իհարկե ձևաչափը դրությամբ փոխվել է Վանաձոր համայնքում, ուսապսական համամասնական ծուսարներ են մասնակցում, բայց մեր հարկարժան բնակիչները եւ վանաձորցիները, որոնք դիտելու են այս հաղորդումը եւ առհասարակ հետեւում են քարոզարշավի, իմ խորին համոզմամբ եւ երբաց ուրեմն տեսած հանրության կողմից ինչ մոտեցումներ կան, մենք տեսնում ենք, որ հանրության ի վերջո հետաքրքիր արդյունք է։ Մրցակցությունը որպես մրցակցում քաղաքական ուժերի տեղային մակարդակով ցուցակների բնականաբար այդ ձևաչափում ընդառնում է, բայց արդյունքում վանաձորցին ուզում է տեսնել ով է լինելու տվյալ քաղաքական ուժի քաղաքապետի թեկնածու։ Եթե ցանկացած քաղաքական ուժ քաղաքական գործընթացներում չի ձգտում իշխանությունը ունենալ մեծ ամասություն կամ առհասարակ ունենալ իշխանության, այդ ուսակցության գործունեությունը դառնում է անիմաստ։ Դա ուրեմն քննարկված հնարավորված տեսություն է ցանկացած քաղաքական ուժի արդյունքն է հասնել իշխանության իրականացել ծրագրերը։ Եվ քաղաքապետի թեկնածուն որպես այս ընդունությունների վերջնական արդյունք իհարկե հետաքրքիր է մեր բանաձորությունների։ Մենք բոլորս է, նո խոսքը դեմ հարաբերական քուսակցության տեղական ուրեմն ընդունությունների հետ կապված եւ եթե մեծամասն բոլոր քաղաքական ուժերի ներկայանում են իրենց ծուսակի բավարար կամ իրենց քաղաքապետի թեկնածուը, որովհետեւ քաղաքապետի թեկնածուն է վաղը լինելու ուրեմն այս ուրեմն համայնքի ղեկավարը որպես թիմ մարմին եւ քաղաքացին առնչվելու է ոչ թե քուսակցության այս կամ այն տեխնացուի կամ քուսակցապետի հետ, այլ առնչվելու է եւ աշխատելու է ի վերջո քաղաքապետի հետ, որը ղեկավարում է նշված համայնքը եւ ընդունումներից հետո մենք ունենալու ենք մեկ քաղաքապետ համայնքի ղեկավար, որը լինելու է բոլոր այս քաղաքական ուժերին կոնկրետ կամ քաղաքական ուժերի ցուցակներում ընդգրկված մարդկանց ուրեմն համայնքի ղեկավարը, եւ չեմ կարծում, որ
լինի էական տարբերություններ, որովհետև քաղաքում առկա բոլոր խնդիրները, բոլոր ծրագրերը, որոնք ներկայացրել են եւ արվել են քաղաքում, վերաբերվում են ցանկացած վանաձորցում։ Եվ այստեղ այս ընդհանրություններով նաեւ քաղաքական ուժերի տեղական մակարդակով ֆորմացակցում են գնում։ Մենք բացի քաղաքապետ ունենալու ենք նաեւ ավականիներ, որոնք այսպես ասած համայնքի օրենսդրի մարմինն են լինելու եւ նույնպես հասարակության մեջ մեծ հետաքրքրություն կա դե վերջո նշված քաղաքապետի թեգնածուն աշխատելու ավականու որ անդամների հետ։ Ի վերջո որ մենք գնում ենք ընդրկության նաեւ բացի քաղաքապետի թեգնածուն ներկայանում ենք նաեւ ավականու թեգնածուները, որովհետեւ հանրությունը պետք է տեսնի թե ի վերջո որ թիմն է գնում եւ մասնակցում որոնք այս գործընթացին։ Ինչ վերաբերում է համապետական, ես խոսեց նախագահի անձի հետ կապված, որ սոցիալական վիճակի համապետական տարբեր ուրեմն նեգատիվ երևույթների մասին, ասեմ հետևյալը։ Շատ դեպքերում խոսում են, որ խնդիրները շատ են, խնդիրները այստեղ են, այնտեղ են, 17 տարի էսպես եղել են էսպես։ Եղել է 17 տարի, ուր է 5 տարի առաջ, ուր է 10 տարի առաջ, ուր է ձեր ծրագրերի կամ այդ խնդիրների լուծման մեթոդները։ Նստենք խոսենք գեղեցիկ ծրագրերից, ներդրումներից, կոնկրետ արդյունքներից, մեր ուրեմն նկարվածուներից, բայց գործնական քայլերը որտեղ են, ուր է այդ թիմը, ուր է այդ ոլորտների կոնկրետ վերլուծությունները եւ եղած ասենք վատ իրավիճակի լուծման ուղիները որտեղ են դրանք։ Պարոն Բադրյան, մեկ հարց շատ կարճ, խնդրում եմ, ձեր թիմը հիմա որ գնալու ընտրությունների, հա, ներկայանում է վանաձորցիների, այսպես նախկին ասեմ կամ նախորդ ասեմ, որ գնալու է արդեն, հա, այս մյուս թիմը, որ կա, ինքը այդ թիմի, հանրապետական այս թիմի, որ կառավարում է, հա, քաղաքապետի մյուսի աշխատանքից կամ 17 տարի որ անդրադառնում է, այսպես նշված 17 տարվա աշխատանքը, գոհ է, կարող է ասել, որ արվել է այն ամենը, առավելագույնը հնարավոր էր անել եւ այդքան հնարավոր չէ, այսպես է։ Ուրեմն ասեմ ձեզ, քանի որ մենք քաղաքական գործընթացում ենք եւ ընդհանրաշավի պրոցեսն է տեղի ունենում, ասեմ ձեզ հետեւյալը, այդ հարցին մենք բառով պատասխանելը ես համարում եմ որ ճիշտ չէ։ Գոհ եք թե դժգոհ եք, դա խնդիր, մենք ոնե ունենք կամ տեսնելու խնդիրներ, տեսնելու բաց թողումներ եւ հանրապետական կուսակցությունը եւ վանաձորի համայնքի ընդրկություններում եւ ահասարակ միշտ դնում է սերնդափոխության եւ հանրապետական կուսակցությունը ունենալով կադրային մեծ բազա, բնականաբար դնում է նաեւ այդ ճանապարհը։ Եթե դուք ասում եք, որ գոհ է կամ դժգոհ է, մենք տեսնում ենք դրաններ եւ հանրապետական կուսակցությունը քննարկումների ուսումնասիրությունների արդյունքում որոշել է քաղաքապետի գործով, ուրեմն քաղաքապետի թեկնածուը, ուրեմն չքննարկել այս փուլում եւ ոչ թե մենք որոշել ենք, որ այս մի թեկնածուը ճիշտ ճանապարհ է գնում ենք այս թեկնածուը, այլ մենք բազմաթիվ քննարկումների եւ ուսումնասիրությունների արդյունքում որոշել ենք եւ գնացել ենք այդ ճանապարհը, որպեսզի վանաձորի թիմ ընտրություններին հանրապետական է գնա նոր էջով, նոր դեմքերով եւ նորանոր ծրագրերով։ Շնորհակալ եմ։ Պարոն Վիճան, դուք եք ուզում ցանկանում առաջացնել։ Չէ, պատրաստ եմ։ Ես դառնալու ասելի չկա, որ ցանկանում եմ։ Դա երեք պարոն Բադրյանը նոր լսեց մեր քեզ մասին, դրա համար ցավալություն եմ հայտնել։ Ես այդ ցավալությունները մեր ազգաբնակչության համար եմ ցավում, ոչ այդքան մեր ընտանիքի, պարոն Բադրյան, որքան մեր քաղաքի եւ մեր ազգաբնակչության ցավում եմ որ դա բանալի։ Նման բան տեղի ունեցել եւ նման բան արել է այսօրվա գործող համակարգը, որ այսօր մեր քաղաքական թիրախն է, որ այսօր մեր քաղաքին զրկեց բազմաթիվ այդպիսի ներդրումներ, ասեմ ձեզ, եւ այսինքն այստեղ միայն քաղաքապետի խնդիրը չի։ Ուրեմն երկրորդ հարցը, այո, իսկապես այստեղ լրջակում խնդիր կա, որ մենք անընդհատ հանրապետական կուսակցության ենք փորձում պատասխանալ, որտեղ ինքն է իշխող ուժը, բայց այստեղ նույնպեսի պատասխանատվությունն է հայրապետական դաշնակցությունը, գիտեմ ինչի անընդհատ դաշնակցությունը հեռու կանգնած է, իշխանության վայելքների վայելում է, բայց պատասխանատվության ժամանակ չկա եւ մենք անդրադառնանք հանրապետական։
Իմ լավ ընկերներ են երկուսները, անձնական մտերմություն ունեմ, բայց այստեղ քաղաքական խնդիր է։ Երկրորդ, հանդրադառնում եմ պարոն Հակոբյանի, որ գոլեգաներ ենք նաև, եմ ասեմ ձեզ, այն ինչ որ պարոն Հակոբյանը նշեց, այդ բոլորը մենք գիտենք, բայց հայտարարել, որ պիտի մենք մանկապարտեզներ դարձնենք անվճար և բանը այսպես խոսքեր ասել և հաշվարկ չանել, դա ես չեմ կարծում, թե քաղաքական ուժը իրեն իրավունք ունի նման բան վերապահելու։ Մենք նշեցինք կոնկրետ թվեր, 700 միլիոն ավարտվում է, որը ծիծաղելի թիվ է, 2.2 միլիարդ ստանում է դոտացիա, որը նույնպես ըստ էության ծիծաղելի թիվ է նման խնդիրներ լուծելու։ Հաջորդը, եւ այդպիսի հայտարարությունները բանը ես ոչ միայն հիմա, այլ ես ինքս լինելով սոցիալական քաղաքականության, սոցիալական աշխատանք մասնակցության ներդնողը, բազմից այնտեղ եւ ես նաեւ պատրաստող այդ կադրերի, ես բազմաթիվ ծրագրեր եմ իրականացրել եւ տնակային ավաններ ու Վանաձորի եւ մյուս թաղամասերի։ Այս խնդիրները միայն Վանաձորի բյուջեով լուծվող խնդիրներ չեն, նույնիսկ համապետական բյուջեով լուծվող տուտակված ծանր խնդիրներ են։ Ես այսօր բերել եմ Վանաձոր քաղաքի հրատապ խնդիրների ցանկը։ Ես կարող եմ իմ անդամ ձեր քաղաքում 3-րդ քաղաքի վթարային աճը ունեցող թվում 4 բազմաբնակարան շենքերի ամրացման խնդիրը, ոչ առիթի հետևանքով անօթևան մնացած բնակիչների բնակարանների տրամադրման խնդիրը, այդ թվում Լենինգրադյան տնակային ավանի, Բուլղարական տնակային ավանի եւ այսպես շարունակ, այս ես կարող եմ ցանկացել, ուղղակի չեմ ուզում շարունակել, եւ սա իհարկե մեր ծրագրերում ենք ներկայացնում, ենք բացի այդ առաջնահերթ քայլերի ցանկ, որոնք պատրաստում են իրականացնել համախմբում կուսակցությունը իր գործունեության ընթացքում, էլի ես չեմ ուզում ընդունել։ Իհարկե ես լինելով կրթության ոլորտի աշխատող նաև երկարատարիներ, ես գիտեմ մանկապարտեզների, այսպես ասենք, խնդիրները, լրջագույնը, ուրեմն մենք հաճախ պատկերացնում ենք մանկապարտեզը շենք և անվճար կերակրում, սա դաստիարակության համակարգ է եւ այստեղ նույնպես ունենք լրջագույն խնդիրներ։ Դպրոցում մանկապարտեզը պատկերացնում է շենքը, ոչ թե ուսուցիչն սանը, դաստիարակն սանը, սա իսկապես խնդիր է եւ նաեւ քաղաքական ուժերի ներսում է պատկերացումները։ Հիմա կոնկրետ այդ խնդիրներին, սրանք լրջագույն համալիր լուծում խնդիրներ պիտի լինեն։ Հիմա անդրադառնամ պարոն Բադոյանի ասած տեխնատիվի մասին։ Իսկապես տեխնատիվը շատ կարևոր է, պարոն Բադոյան, ես լրիվ համամիտ եմ ձեզ հետ։ Ես կարծում եմ մեր մյուս տեխնատիվներն էլ հարցնելու բան չունեն, իսկ առավել ևս ես հարցնելու ոչինչ չունեմ, որովհետև 88 թվից ես ամեն ինչի մեջ եմ, դուք ինքներդ շատ լավ գիտեք, 24 գիտական աշխատանքների հեղինակ եմ, Լոնդոնի 2 համալսարաններում վերապատրաստված, մեկն էլ Ֆրանկֆուրտում, ես եւ իմ սերունդը, որը իմ ուսանողներին համարում եմ, դուք ինքներդ էլ դասախոսում եք եւ շատ լավ գիտեք, ինչ վերաբերմունք ունի եւ ես ինչ գործ եմ անում, ինչ հնարավոր է ես անում, բայց այստեղ հիմա խնդիրները պիտի լուծվեն համապետական միջոցներով։ Մենք Վանաձորի խնդիրները համախմբում կուսակցությունը այսօր ասում եք որտեղ էի, մենք մեկ ամիս առաջ ենք ընդհանրապես վերացվել համապետության և արդեն մենք ընտրապայքարի մեջ ենք։ Իհարկե ես գիտեմ կուսակցություններ, որոնք ընդհանրապես դիմադրությունների չեն մասնակցում, համաձայն եմ ձեզ, կամ այսպես պատահական ձևերով են մասնակցում։ Մենք սա լրջագույն խնդիր ենք դիտում, և պարոն Ոսկանյանը, և Ստեփան Մարգարյանը, և Էլինար Վարդանյանը, և ես, ուրեմն միայն մասնակցում ենք փոխելու և հոգեբանական վիճակը, և տնտեսական վիճակը։ Ես համաձայն եմ, որ քաղաքապետը պիտի լինի բոլորիս քաղաքապետը, այո, և տվյալ դեպքում, եթե մենք այդ տրամաբանության ենք շարում, այո, ես ևս քաղաքապետի թեկնածու եմ։ Ուղղակի ես խոսում եմ ձևի մասին, որ մեր բնակչությունը հասկանա ձևը։ Բարձր պարոն Մինչյան, շնորհակալ եմ։ Իհարկե կարող եք, ես խնդրում եմ ավարտենք այստեղ, հետո արդեն կանցնենք սեղանի շուրջ մյուսը, այսպես ձևը խնդրում եմ նշեք և հիշացնենք մենք դեռ 10-15 րոպե ունենք, շատ կարճ խնդրում եմ բոլորը այսպես անդրադառնանք և լրագրողները եթե հարցեր ունեն, հարգելի գործընկերներ, կարող եք ունել հարցեր, ուղղակի ձեռքով ասեք, որ դուք հարցում եք, թե չէ մենք այսպես
ինքնավարը սկսում ենք քննարկել, էլի։ Ա, խնդրեմ, դուք էլ հարցում եք։ Հա, դրանով էլի մեն ժամանակ դրանք որ մնացածը ոչ։ Հարցերը ճաշտով լինելու, ենք էլ գործենք պատասխանելու։ Ես ողի օրենքի խոսքի դրա է, ես դուք որ չեք անի։ Շատ կարճ է, եթե կարճ է, ողակ ես ունեմ։ Ներկայացեք շատի դեպքում Բարդոխոյան, ներկայացնում հաստանում ծառայությունը։ Ես ինքս ցանկացած տարբեր տարիներին տեղի ունեցող բոլոր հարթավոր երևույթների երևույթեր քննադատում եմ եւ քննադատեմ այս իմաստով։ Եվ այո, դուք ճիշտ եք, որ ձեր ասած դեպքը եղել է մի համակարգի ժամանակ եւ այդ համակարգի շնորհիվ դուք ասել եք եվրոպական։ Դուք թվեք հիշեցնեք ձեր ասածի, որ այդ համակարգը եղել է 2001 թվականին, երբ իշխանությունները Վարդան Ոսկանյանը, Ռոբերտ Քոչարյանը, պարոն Ոսկանյանը արտգործ նախարարն էր, կարծեմ այն ժամանակ իշխանության մեջ լինելով ավելի շատ կապեր ուներ եւ այն ժամանակ ավելի շատ կարելի էր այդ կապերը օգտագործել որոշակի ես միշտ բազմիցս նշել եմ, որ Թիրախը իր կոնկրետը, Թիրախը այս գործող համակարգն է, որը սկսած 91 թվականից սկսեց ձևավորվել եւ ընդհանրապես չի փոխվում համակարգը։ Իմ Թիրախը ոչ Ռոբերտ Քոչարյանն է, ոչ Սերժ Սարգսյանն է, ոչ էլ որևէ մի անձ։ Իմ Թիրախը Հայաստանում ձևավորված այս արատարոր համակարգն է, նույն ձեր նշած անձին այսօր իշխանության մեջ են ներ, որոնք անընդհատ տեղափոխվում են, նույն անձին, որոնց անունները հիմա ես չեմ էլ ուզում տամ, նույն Ռոբերտ Քոչարյանի մոտ տարբեր գույնի ներքնաշորերով պտտվում էին եւ այսօր հիմա ձեր հանրապետական կուսակցության քարքարում դեմքերի է։ Իմ Թիրախը ինչ վերաբերում կոնկրետ Վարդան Ոսկանյանին, Վարդան Ոսկանյանը ղեկավարել է արտաքին գործերի նախարարությունը եւ պարոնայք հանրապետականները շատ մեծ հարգանքով Վարդան Ոսկանյանին վերաբերում էին։ Ես այդ ժամանակ եղել եմ այս համակարգի բնականաբար ընդդիմություն եւ ելի ընդդիմություն է, այստեղ անձերի խնդիր չի եւ կոնկրետ Ռոբերտ Քոչարյանը մեր կուսակցության հետ այսօր այս պահին չունի։ Եթե դուք փորձում եք կապել դա, ես էլ շատ լավ ընկեր ունեմ, Տիգրան Բադոյանը իմ ընկերն է, մենք կարող ենք միմյանց հետ դավադրություն ենք կազմակերպում, կամ Ներսոն Մամուլյանն իմ 100 տարվա ընկերն է եւ ընտանեկան հարաբերություններ ունեմ։ Ինչ կապ ունի Ոսկանյանը Ռոբերտ Քոչարյանի ընկերն հետ, դա ինչ է, բեմ կապում այդ հարցերն իրեն։ Արդյոք դուք չգիտեք, որ արտաքին գործերի նախարարը դատավոր չի, դատախազ չի, միլպետ չի, մարսպետ չի եւ գործադիր ծառայներ ներ շնորհակալ եմ, շնորհակալ եմ Ջորնու Մուրչյան։ Ահա, խնդրեմ։ Ուրեմն մարդը սկսենն զարգանալ մասին։ Եկեք չփորձենք ես սպասում։ Համապետական դիտումը ժամանակի դիտումը ասել քաղաքի դիտումը։ Եկեք չփորձենք մեկը, եկեք կենտրոնանանք կոնկրետ մեր քաղաքի դիտումները։ Իմը դիտումները ես հարցնում եմ։ Քիշեն մեծամասնություն ելել է բժշկական ակցիաներ մեր ժողովրդի համար եւ խաղարապարապներ բազմաթիվ տեղադրվել Վանաձոր քաղաքում եւ նաեւ կարող եմ մեկ հանգամանք ելել նշել որ անձամբ մեկ մասնակցել է գործածությանը ես 7 տարի առաջ իհարկե մասնակցել եմ շատ քիչ չբավականացրեց հավաքել ենք մասնակցել իհարկե հավաքել ենք 63000 մոտավորապես դա պարզ է Արունյանն է հավաքել խնդրում եմ միտապեք դա եղել է ոչ թե համակարգված մեզ մոտ միշտ եղել է թիմային աշխատանքի հետ կմենում մենք դիտում ենք որ եղել է թիմի քվեն այսինքն ոչ թիմին աշխատել եւս մեկ համակարգ նշում նաեւ ներդրումների հետ կապված իհարկե դա ոչ փոփոխություն ամենից բառանձնա անձնապես մեր միջոցներից մեր անձնական միջոցներից շատերը գիտեն որ դիմաց դրամասի այգին երիտասարդական այգի հիմա ռուսական սովակի ռուսական սովակի այո այդ այգին 96 թվականից սկսած վարձակալում մենք ենք մենք միանձնական ներդրումներ դրել ենք այդ երկաշարից հետո որ տնակներին դրել ազատել են համաչափական ուզում եմ ասել եթե գրավիչ լինի վանաձորը
կլինեն ներդրողներ, մենք պետք է հասնենք այդ գրավիչ վիճակին, որպեսզի մեր երիտասարդները նաև ողջունեն են անձամբ ես Երևան ծովորում, որ ընդքերն հետ այդտեղ ինչ որ մի հատ բան փոխելու մեր քաղաքին։ Գրավիչ լինի, որպեսզի մեր երիտասարդները քանի որ ոչ ոք հանրապետական ներկայացուցիչ չէ, պարոն Մադրյանը, պարոն Մադրյանը ցանկանում եմ հարցնել, դուք ներկայացնում եք ծրագիրը եւ դուք ասացիք, որ նույնպես տեսնում եք հավատքում, որ կան որոշակի դիներ, որոնք ցույց են տալիս, իսկ միշտ միշտ ցանկալի դրանց դեսմանը եւ սրանից հետո հարցակավից հետո ինչ ավել ռեսուրսներ պետք է ներդրվեն այդ քննիները ծելու համար։ Եվ որ շնորհակալ եմ Եվ դա շատ լուրջ սպառնալիք է, եւ դա այն բացիթողության վիճակն է Հայաստանի, ինչու մենք պետք է գործնեինք հովերն, որում այն պահին երբ Սերժ Սարգսյան հայտարարում էր, որ ոտնձգություն լինի մեր դեմ, ապա մենք կրկնակի եւ ավելի ուժեղ հարված կհասցնենք եւ արդեն ոչ թե 20%-ի մասին կխոսենք, այլ ավելի այդ ավիճանը կխոսենք։ Հա, դեմ ես գալիս եմ դրան։ Հիմա խնդիրը նրանում է, որ ամբողջ Հայաստանի վիճակն այս ճաշճի մեջ Եվ պետք է փոխել աուրա, պետք է փոխել մտնորոգը։ Մեր թիմը նոր թիմ է, երիտասարդ, ես ինքս ինժեներ ծրագրավորող եմ, եւ մենք մեր ինժեներով ստեղծել ենք թիմ, որը ուզում է փոփոխություն, որը հասկանում է, որ այսպես այս Հայաստանում ապրել անհնար է։ Քանզի արտագաղթը նույնպես նշչապելի հասնում եւ պետք է այս ամենին վերջ դնել, պետք է այդ գիծը քաշել եւ ասել գալիս են նոր մարդիկ եւ գալիս են փոփոխություն իրականացնելու։ Մենք գալիս ենք դրա։ Շնորհակալություն։ Պարոն Անդրեյես, կամքում դուք ասեք, որ եթե ձեր ուղված այսպես խոսք եղավ եւս։ Ուրեմն հետո արդեն Շնորհակալություն։ Նախ ինչ վերաբերում է դաշնակցության ուրեմն իշխանության հետ կապակցությունների տեսակետների, ես բազմիցս վերջի շրջանում եմ այդ հարցին պատասխանել, մարդ ինչ կարող ներկայացնեմ։ Դաշնակցությունը իր պատմությամբ ինչ գործելավաճով երբեք պատասխանատվի չի կուսակել։ Բայց ինչ կարող ձեզ ասելու, կարծում եմ ինձանից ավելի լավ իր դաշնակցությունը բաշխությունը։ Վերջին այս փուլում, երբ որ կառնանը կոալիցիոն ուշադրություն ստորագրվեց, այդ ուշադրությունը շատ հստակ, շատ մոտ ձևակերպված են, եւ դրա մոտիվը նաեւ, եթե հիշում եք, Հարակիր պատված պատմությունը, որ մեր չելա նախապայմանների իշխանության աջակցած նախապայմանների մասով ԿՊ-ի մեծագույն մասի իրականացման պատճառով ներստորագրվեց, բայց ուշագիր ինքը հստակ ձևակերպված է, որը բացառապես պայմանված է մեր երկու աջակցած ծախսի և զարգանում մարդ արաբերների հետ կապված, երկար ընդհանրության հետ կապված, տարբեր ոլորտներում անհրաժեշտ եւ հրատապ լուծումների հետ կապված եւ շատ կոնկրետ այս ուշագիրը։ Բայց ես ուզում եմ այդ հարթակից դեպքում եւ միանալ կարծես թե բոլորի խոսքը նշեց դա, որ բնականաբար բանաձորը հնարավոր չի կտրել երկրի խնդիրներից, բայց համայնք ինքը պետք է իր ռեսուրսները օգտագործի, հնարավորությունները օգտագործի, որպեսզի նաեւ համայնք իր զարգացումը ապահովի։ Ես ասել եմ ուտի տեսնում, որ մենք այս տեսանկյունից պետք է նայենք, որ արդյոք Վանաձորի հնարավորությունները, Վանաձորի մարդկանց հնարավորությունները, այդ թվում նաև մարդկային, ծառայային, գաղափարական ներդրումների եւ այլն մասով։ Արդյոք այդ հնարավորությունները կարող են ներդրում օգտագործել, որպեսզի մենք այսօր ունենանք այլ Վանաձոր։ Խնդիրը ես հարցության վրա պետք է քննարկեմ։ Եվ նորից ուզում եմ ոչ անել, որ այսպես մեզ անջատեն հանրապետական համապետական նշանակության քաղաքական խնդիրների մանրավեճերից, որտեղ դա մեր խնդիրը չի։ Ուսակցության ղեկավարները, ուսակցության խոսնակները, ներկայացուցիչները քաղաքական տոնենք նրանք այդ հարցերին պատասխանում։ Եթե ինքան ես առաջարկում եմ ներ վերջացնել, որ քրկին մենք դրադառնանք այստեղ, դա Վանաձորը չի պատկերացնում, չի դեմ Անիձորն է կամ Ուրուգյուն է։ Ընդդեմս հավաքան ժամանակ պետք է քննարկենք, թե ինչու այս կամ այն ուսակցությունը իրար չեն հավաքություն կամ հավաքություն։ Գիտեմ, որ դա մենք հավաքել ենք համայնքի համակերպությունը, դա դրան քաղաքական քննիներ են։ Քաղաքական քննիներ դա քաղաքական
Հավատացում եմ ընդունել ժամանակ Վանաձորում ես առաջարկում եմ որ այդ մասը անջատենք կողնենք խոսնակներին եւ բազմապես խոսենք Վանաձորի խնդիրների շուրջ գաղափարական բանավիճային հարցություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Բադրյանին է ուղացել հարցը։ Խնդրեմ, պարոն Բադրյան, գրացեք բառոզանան, դուեմ նախին ներդրամ։ Մինչև այսօր հանրապետական դիսակցիոն նախարարքում հանրապետության մեջ նախկին ընտրությունների ներկայացումները ներկայացել ծրագրերի կասացի ներկայացրել ծրագրեր չեն ներկայացում ձևերը ասենք որ դա ներկայացումները ներկայացրել ծրագրեր ու մինչև այսօր իրանք են ժամանակ ներկայացրել ներկայացում ձևերը այս մինչև այսօր ես դրում եմ շատ հարցեր ձեր ծրագրի եւ նախորդ ծրագրերի մեջ նույնն են եղել որոնք մինչ այսօր դեռ լուծել չեն ասել հաստատապատման հարցերը, լուսավորության հարցերը, ու նմանատիպ պահպանության հարցերը, համարյա թե բոլոր ընտրություններից առած այդ բոլորը դասակարգվում են։ Այսինքն շեշտադրումները բոլորիս մոտ հիմա կա, որտեղ այդ հարցերը նախնից եկած լուծված, չլուծված հարցեր են։ Բայց նախնին ընտրությունները նույն հարցերը ծրագրերում եղել են։ Հետ թվում նաև հանրապետության ներողություն, պարոն Կարապետյան, որպեսզի հստակեցնենք, պարոն Կարապետյան, ձեր հարցը հետևյալն է։ Խնդիրները տարեց տարի եւ ամեն ընտրությունից ընտրություն տեղափոխվում են, հա, ձեր ասելով, ձեր կարծիքով չեմ ուզում դրա համար նույն շեշտադրումը ներողություն ուրեմն զարգացման հիմքերը եւ համայնքի ուրեմն համայնքին այցեքար դարձնելու դրավիճ դասեր որ այդ ուղղություններն ենթակառուցվածքն դա կրկնվելու է դե խնդիրը ուրիշ այդ կերպ եմ ընդառնում որ ինչեր այդ խնդիրները ամբողջովին չլուծված հստակ այս ժամկետներում մենք տեսանք որ նախորդ նախ քաղաքապետի ընտրությունները եղել են անձի հետ կապված անձի ընտրությունը եղել եւ ձևավորված ուրեմն աշխատախումբն է ձևավորվել է կոնկրետ անձի հետ կապված հիմա բոլորըս գիտեք մենք այլ ձևաչափով ենք գնում ընտրության ավելի թիմային ավելի քաղաքական ուրեմն քաղաքական ուժը կարևորելով եւ օգտագործելով բոլոր հնարավորությունները որ արկա է այդ ուրեմն խմբի կամ այդ ցանկի մարդկանց կողմից մենք տեսել ենք որ 17 ձեզած տարիների ընթացքում ինչ որ խանգար ասեմ հետևյալը խնդիրները միշտ լինելու են դե խնդիրը ես այդ կերպ եմ նամ դե խնդիրները շատ են թե քիչ են եթե մենք տեսել ենք մեր քաղաքական ուժում քննարկումների ժամանակ որ այս խնդիրների լուծման ուրեմն դինամիկա մեզ չի բավարարում մենք փորձել ենք նոր մոտեցումներով նոր անձով նոր ուրեմն ավականու նաև տեխնացուներով եւ նոր թիմով երբ որ ասում ենք բաց է Վանաձորի մեջը, նշանակում է, որ մենք ժամանակի հրամայականից դեռված, մենք այդ լուծումները տեսնում ենք այդ ճանապարհով։ Իհարկե աշխատանքները եղել են, թե դրանք քիչ են, բավարար են, թե շատ են, դա այլ խնդիր է։ Հիմա պատասխանեմ, ուրեմն հաջորդ հարցի կամ ավելի ճիշտ ես հարցում եմ գործընկերներին, ձեր խոսքում եք հնչեց, որ ստեղ կարծես թե հանրապետական նո ասենք դաշնակցություն է եւ մնացած ուժեր։ Ես մի հատ հարց եմ տալիս բոլորին։ Տվեք, ով է հիմա ընդդիմադիր ուժը։ Ով է ընդդիմությունը։ Ես։ Ընդդիմություն ով է։ Բոլորը խոսում ենք ընդդիմադիր, ուրեմն հոգեբանության, ընդդիմադիր տեսակետով եւ շատ ու շատ մեր ուրեմն քաղաքական դաշտի ներկայացուցիչները մեկ էլ մյուսի հանդեպ կասկածներ են հիմնավոր հայտնում, որ արդյոք տվյալ քաղաքական ուժը իրականում ընդդիմադիր է, թե ընդդիմադիր չի։ Ես խնդրում եմ, քանի որ մենք
ուրեմն զանգվածային լրատվամիջոցների այստեղ ի վերջո տվեք դրա պատասխանը, որ մենք իշխանություն ենք, մեզ հրախավորել են, մեզ ասում են, մեզ քննադատում են, նորմալ է, մենք իշխանություն ենք, մենք դրանից ընկում չեն գնում, բայց ո՞վ են դիմում, հարցը պարզ է, ես որ մենք թիմով են գալիս, առաջին անգամն է, առաջին ընտրություններն են, որ ֆորմատը փոխվել է ընտրությունների եւ քանզի տեխնացիոն չէ, այլ ընդհանուր թիմի տեխնացիոն է առաջադրվում եւ եթե ձեր ասածով նայեք հարաբերական իշխանության թիմային գործելավոճը, երկրի իշխանությունը վստահված է հարաբերական իշխանության թիմին եւ եթե երկրում այդ ծառացած խնդիրները թիմային լուծում ստանալու թիմային լուծման դեպքում ավելի լավ կլինեն, քան ինչ-որ անձի ընտրվելու դեպքում, իմ ասած նա նա որ ընդհանուր հանրապետական կուսակցությունը թիմա է երկում կամ բազմաթիվ ընդդիմությունը ես ընդդիմության մասով կարճ ասեմ, ընդդիմությունը ոչ թե ժողովրդի ապացույցն է խոսքով կամ նախնական ինչ-որ քարոզարշավի մեջ դրույթներ մտցնելով, ընդդիմությունը գործելավոճ ապացույցում եւ Հայաստանի քաղաքական դաշտում ոչ մի կուսակցություն, ոչ մի քաղաքական գործիչ նոր չէ եւ բոլոր իրենց գործելավոճով անցակ ճանապարհով եւ գործող իշխանության դեմ իրենց դժգոհությունը արտահայտելու բոլոր մեթոդներով ցույց են տալիս, ովքեր են ընդդիմություն, ովքեր են հարց։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Նախասեմ, որ ընդդիմության իշխանություն ձևավորում է դրությունը, այն ուժը գլխավորում է եւ ստանձնում է պատասխանատվություն, գլխավորում է իշխանությունը, այն ուժը պատկում է, նրանք դառնում են ընդդիմություն եւ բազմանում են, բազմանում է կոալիցիա դառնում է, ես ասեցի, որ ովքեր ստանձնում են պատասխանատվություն, դա կոալիցիան թե առանձին դառնում է իշխանությունը եւ ինչու մենաշնոր դեր ընդդիմության սխալ դիմությունը պետք է լինի տաբեր, այդ զանազան մտքեր պետք է լինի, այնտեղ ինչ է, որտեղ ընդդիմությունը վճարվում չափորի։ Դա process է, բախվում է մտքերի եւ այլ։ Բայց ես ուզում եմ նաեւ անդրադառնալ, օրինակ, Վանաձորի մի քանի խնդիրների process ճանապարհների մասին։ Օրինակ, մենք գիտենք, որ ջրագծեր են փոխվում Վանաձորում, սարսափելի քամբեցին բոլոր փողոցները եւ այն կազմակերպությունը, որ պատասխանատու է նաև վերանորոգել այդ փողոցները, չէր անում, ուղղակի չէր անում։ Ինչի հետևանք է դա։ Հա, սները դաշտի ժամանակ ուրեր ձերկուստավության պատգանավորի մոր Մարուկյանը։ Չէր տեսնում այդ փողոցները։ Այդ մոր Մարուկյանը բազմացնում է այդ խնդիրները, այդ խնդիրները բարձրացնել եւ դիմել է, քաղաքապետարան այդ խնդիրների վերաբերյալ, որոնց ստացել են դժոխք։ Հիմա ես պատասխանեմ, ինչու՞ն է սխալը կառավարման, որտեղ ամբողջ թույլտվությունը տրված է 1 դրամանով։ Օրինակ նույն բանը Երևանում կատարվում է հարամասած հարամաս, մի հարամաս ջրագիծը ավարտվում է եւ ասֆալտապատվում է, նոր ասում են հայտնել։ Սխալ կառավարման։ Այո, սխալ կառավարման։ Երկրորդը, օրինակ, նայեք, մեր քաղաքը ունի լուրջ բյուջետային ճերթված, բայց դա չի խանգարում մեր քաղաքապետանի, օրինակ, ինչ որ կողմերի կապակցության, բոլոր քաղաքապետանի աշխատողներին դուրս գրել պրեմիաներ, այսպես ասված։ Եթե մարդը ճերթված ունի բյուջեի, ավելավճար, դուք կարելի է իրան այսպես ինֆորմացիա, սխալ չի ինֆորմացիա, նիման ֆադրացիան ստույգ է։ Եվ դա է, որ մենք ուզում ենք այդ նոր մտնոլորտ բերել, նոր քաղաք, նոր կառավարման ձև բերել ենք, սա է բանը։ Շնորհակալ եմ։ Կներեք, դերված արձանը։
դարձա մեր հերթը երկարալու։ Որտեղ հաստատված է մեկ, ես ուզում եմ հասկանալ, օրինակ մեր բանախոսները կնստեն 5 րոպե իմ հարցերը լսել։ Որտեղ ես որպես բանաձևի քաղաքիչ բազմաթիվ հարցերի հարցին պատասխան։ Ներողություն եմ, ներողություն։ Դե բարոյ, հարցն չէր։ Բոլորը սա պայմանավորվածություններն են դրսում։ Քանի որ բանախոսները արդեն գործ են դրել, քանի որ բանախոսները քիչ չեն, շատ են։ Դե բոլորը ցանկանում են արտահայտել, իհարկե որոշակի շեղումներ միշտ տեղի ունեն ռեգլամենտից, բայց ես փորձում եմ ամեն կերպ անել, որ ամեն մեկը կարողանա եւ հնարավորություն ունենա արտահայտելու։ Հարցի վերաբերյալ է ձեր բանը, ընդհանուր մի քանի հարց են չէ՞։ Որովհետև շատ անգամ դեկտում մարդը շարժվում է։ Կոնկրետ հարց, կոնկրետ բացատրություն կարելի է արտահայտել, դրա համար ես ինչ եմ, ինչ է։ Կոնկրետ վերասին ես նշեցի, որ ընդհանրությունները դիմումներ չտան են քաղաքական հաշվապահության համաձայն չհաջողեն, ասենք նշված կարծիքը համաձայն չհաջողեն։ Դե շատ մենք չենք հաջողվում։ Մենք ուղղակի ասում ենք բերել չխառնել, որ ֆարմաշոպոտ է կարաճում։ Հաղթական ոգինա պետք է մարդկանց զգացմունքների հետ իշխանությունը մեկն է, իշխանությունը կարող է նաև պատվաստել իշխանական այլ ուժերից որոշելուց։ Եվ որևիցե մեկը իրավունք ունի որոշելու, թե մյուսը ընդդիմություն է, թե ընդդիմություն չէ։ Այդ թվում նաև ներկայացված քաղաքական որոշ ուժեր, որոնք մեկը կհայտարարի, թե ես մի հատ կամ մեկ ընդդիմությունն եմ, մյուսը կարծի ես եմ մենակ ընդդիմությունը, ուրեմն ես պատասխանեմ հարցին։
քանի դեռ մենք իշխանություն չենք, մենք ընդդիմություն ենք։ Չկա այստեղ կառուցողական, ոչ կառուցողական, ապա կառուցողական, կա իշխանություն եւ ընդդիմություն։ Ընդդիմության դիրքերից կարող են հանդես գալ բոլոր այն կուսակցությունները, որոնք քննադատում են կամ գտնում են, որ իշխանությունը սխալ ճանապարհով է գնում։ Որևիցե մի ընդդիմոտի կուսակցություն իրավունք չունի մեկ այլ կուսակցության հայտարարել, որ ընդդիմությունը դու չես, ես եմ, կամ ես եմ նախագահական պայքարի տրամադրությունը, ապա պարլամենտում ներկայացված բոլոր ուժերը, որոնք որ ընդդիմադիր են հայտարարում իրենց կամ ընդդիմադիր չեն հայտարարում, դա հայտարարությամբ չի, դա գործնեությամբ եւ ոչով է։ Ընդդիմություն կարող է լինել նաեւ պարլամենտից դուրս մյուս 70 կամ 100 քաղաքականություն, բայց պատասխանատվություն կրում են երկրի առաջ եւ պարլամենտում ներկայացված իշխանական ուժերը եւ ընդդիմադիր ուժերը։ Առաջին հերթին մեր հասարակությունը պատասխանատվություն պահանջում է հենց այդ ուժերից։ Մյուս ուժերից պատասխանատվությունը պահանջում է, երբ որ մենք կգանք իշխանության, քաղաքական համակարգը, այսինքն այնտեղ պատասխանատու է։ Քանի որ շնորհակալություն, դիվարկյան ներկայություն եմ ունենում, այնտեղ հարց կա եւ այստեղ հարց կա։ Ես ամբողջ ռեմի հարց եք կա, կես րոպե։ Գործընկերոջ Ռուսի երկուսին Երևան իշխանությունը չասեց։ Չէ, չէ, գործընկերոջն եմ ազդարար, ասում եմ, ամս երկուսին Երևան, մենք իշխանությունն ենք դիմոցը։ Բասեք ժողովին, եթե հավտին դառնում եք իշխանություն, բանաձոր քաղաքում, խնդրեմ ընդդիմությունը դա վիճակ չի, իմ կարծիքով ընդդիմությունը դա կոնկրետ քաղաքական գործընթացում դրսևորած վարկագծ է։ Եթե հարցին պատասխանային հետևյալն է, այո, ես ընդդիմադիր եմ, պարոն Բադուրյան, ճիշտ է, չեմ ներկայացնում ուսուցում, բայց ես ընդդիմադիր եմ իմ քաղաքացիական կամ քաղաքական վարկագծով, ու շատ կցանկանայի, որ այստեղ ներկայացված մյուս բոլոր ուսակցությունները, ովքեր որ հանդես են գալիս որպես ընդդիմադիր, իմ պատկերացումների, որի մասին շատ կարճ եմ ասել, համապատասխան է։ Մասնավորապես, երբ որ խոսը վերաբերում է իմ ոլորտին եւ իմ ընտրություններին, օրինակ իմ պատկերացած ընդդիմադիր քաղաքական ուժը պետք է ակտիվորեն մասնակցած լիներ հավաքանու նիստերին։ Նախորդ ժամանակաշրջանի մասին է խոսքը։ Համայնքի բյուջեի քննարկումների, համայնքի կարևորագույն խնդիրների, ինչպես նշեց Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչը, քաղաքի քանդուքարա պարասփողոցների վերաբերյալ շատ բուրըն քննարկումներ եղան, նույնիսկ երկու արտահերտ ավականու նիստ եղավ, որոշում կայացվեց, երկու օր հետո չերահավաքեց։ Հիմա իմ կարծիքով քաղաքական ուժերը դրսևորում են իրենց ընդդիմադիր վարկագիծը կոնկրետ գործողություններով, կոնկրետ իրավիճակներում։ Եվ ես շատ կցանկանամ, որ մենք չկտրվենք իրականությունից, երբ որ օրինակաբերում պարոն Ղուլումչյանը սպիրտի արտադրամասի եւ ներդրողի հիասթափության վերաբերյալ, ես ուզում եմ բոլորիս ասեմ, որ եկեք իրականությանը ուղիղ նայենք, մեր քաղաքը մի հատ նմանատիպ սպիրտի արտադրամաս չի որ ունեցել է, 30-ից 40 հսկա արտադրական միավորներ են եղել, որոնք մեր աշկի առաջ փոշիացվել են, եւ որևէ մեկը, որևէ մեկը անհաղորդ է եղել այդ բոլոր process-ների։ Ձեր հարցերը ես իմ հարցերը հետեւյալն է, բոլոր կուսակցություններին ես հրապարակայի իմ Facebook-յան էջում այս հարցերը։ Ներառել եմ, ուզում եմ նաեւ այս լսարանը, այս հարթակը օգտագործեմ եւ բոլոր քաղաքական ուժերից հրապարակային պատասխաններ եմ ակնկալում։ Պարզ է, որ ոչ մի քաղաքական ուժ ընդհանրապայքարի մասնակցելու չի ասել, որ գավիսեն քաղաքի տիրուհերը անցելու։
Բոլորը լավ լավ ծրագրեր պետք է ներկայացնեն, այստեղ ինձ համար շատ կարևոր է որպես քաղաքացի դրա իրականացման մեխանիզմները։ Համար առաջին, ինչպես են պատկերացնում համայնքի բյուջեն համալրել նոր եկամուտներով, այսինքն նոր եկամուտների ուղիները եւ դրա միջոցները մեխանիզմը։ Ինչ կաներեն ձեռնարկելու քաղաքի տարածքում ապօրինի կառուցված, ինչպես նաեւ քաղաքաշինական նորմերին չհամապատասխանող շենքեր եւ շինությունների ուղղությամբ, որոնք բազմաթիվ են, որը քաղաքում լուրջ քնդիր է։ Ինչ կաներեն պատրաստվում ձեռնարկել ավականու կամ համայնքի ղեկավարի այն որոշումների ուղղությամբ, որոնք չեն համապատասխանում օրենքին, նմանատիպ որոշումներ կան, ես ավացիացնում եմ, եթե կարիք կլինի, ես նույնիսկ կտրամադրեմ, եւ կամ չեն բխում համայնքի բնակչի շահերից։ Սրանք ինձ համար շատ առանցքային հարցեր են, որովհետև խոսել, որ քաղաքի 200 կիլոմետր ճանապարհները մենք պատրաստվում ենք վերանորոգել այս ժամկետում, պատրաստվում ենք 450 փողոցները լուսավորել, ոնցից ընդամենը 150-ն է լուսավորված, հետ Նեմիակովմանի պարոն Ունչյանը թիվ ներկայացրեց 84 բազմաբնակարան շենք, ես ասեմ, այդ տեղեկատվությունը շատ հին է, 2004 թվականին է վերջի անգամ գնահատում իրականացրել շենքերի սեսմականության, իսկ կարգը նախատեսում է, որ 10 տարին մեկ դա պետք է արվի, հետադրվում է, որ թիվը, պարոն Ունչյանին խորին համոզմամբ, այդ թիվը շատ ավելի է։ Որին համոզում է, չէ, կոնկրետ թիվը։ Եթե չի եղել 14 թվին նոր գնահատում, իսկ մենք պաշտոնական տվյալներն ենք ներկայացնում։ Գիտեք, ոնց պարտ, ես ինչ եմ, լավ, բաժ եմ, որ հնարավոր է ավելի։ Պետք չի իմ այս պատասխանը։ Իսկ եթե եղեք երևույթում, ես ուզում եմ այդ հարցերին հրապարակային պատասխան։ Հիմա սա է հրապարակային պատասխանը, հարաբերական։ Երևույթում ձեզ աջակցում եմ։ Ես լինում եմ ամեն ինչ։ Մենք ուրեմն, հա, ես փորձեմ պատասխանել։ Բոլոր հայտարարությունները պատասխանեմ։ Բոլորի հարցում եւ այս կազմակերպած համակարգում, բայց մենք բոլորս դրսում ենք։ Այս դրանքներն են հարցում են։ Ես հավարում եմ նա, կարող եք։ Ուրեմն ես քննում եմ, ուղղակի շատ կարճի ձևաչափի մեջ մնալ։ Ես ինքս համախմբում կուսակցության ցանկացած ներկայացուցիչ պատրաստ է լսել քաղաքացիական հասարակության ցանկացած առաջարկ եւ ցանկացած համագործակցություն։ Ուրեմն ես ուղղակի խնդրում եմ հնարավորություն տալ ելույթների փոխարեն, եթե մենք եկել ենք այստեղ պատասխանելու ձեր հարցերին, հարցը կարճ չստակ ձևակերպեք, մենք պատասխանենք։ Պատասխանեմ այդ տվյալ հարցերին, պարոն Բրուջյանի, ուրեմն տրված հարցերի։ Նոր եկամուտների ներդրման մասին ես արդեն խոսել եմ, կարծում եմ, եթե դուք ներկայ չեք, մենք հստակ ծրագիր առաջարկեցինք։ Ապօրինաշինությունները իսկապես համամիտ են, որ մեր քաղաքում հսկայական թիվ են կազմում ապօրինաշինությունները, եթե բնականաբար ապօրինի են սրանք թույլ տրված, արդեն սա կարծում եմ նոր ավականին պիտի այս խնդիրները ձեզ հետ միասին համագործակցել, եթե մենք լինենք։ Ես պարտավորվում եմ հիմա անպայման համագործակցել ձեզ հետ, միանշանակ եւ ձեր փաստերին, միանշանակ տալ իրավապահ մարմինների, որպեսզի նրանք զբաղվեն եւ հետեւողական լինեն։ Մենք դա չենք կարող մարդուն բռնել եւ դա տեղ դրած իր ապրող մարդուն անպայման մեր ամբողջ քաղաքացիության հետ հստակ եթե համագործակցեք, այն դրուս նաեւ հստակեցնեք։ Ուրեմն հավաքանու եւ համայնքի ղեկավարի ապօրինի որոշումների մասին դուք խոսեցիք, այդ ապօրինի որոշումները նույնպես իրավական հարթության մեջ են։ Ես ձեզ կարող եմ միանշանակ խոստանալ, որ մեր կուսակցության, համախմբում կուսակցության ապահովի դեպքում անպայման ձեր առաջ քաշած բոլոր հարցերին անդրադառնալու ենք եւ մեր ծրագրերում են դա կամ միանշանակ եւ պատրաստ ենք ձեր համար։ Շնորհակալ եմ։ Հավարոց Բացակայությունը միանշանակ
եթե այդ վերահսկողությունը լինի եւ միևնույն ժամանակ նաեւ հսկողություն լինի, բնակ բաժնի նկատմամբ վերահսկողությունի համատիրությունը նկատմամբ վերահսկողությունը չի, նա վերջացնում է համատիրությունը եւ բնակ բաժնի նկատմամբ վերահսկողությունը, բնակիչն էլ արդեն վստահություն ձեռքով է, որ այն գումարը, որ ինքը վճարում է, օգտագործման նպատակին, այսինքն նաեւ դե ձեւով կարելի է դուջեն։ Եվ երկրորդ նաեւ աշխատողների հարցը, որ միանշանակ հսկական աշխատողները լինում բոլորը, գիտենք որ սկսենք ուսումնասիրություններ կատարել, հաստատ կգտնվեն նման ձևով, եթե մենք վերահսկողություն իրականացնենք, միանշանակ հաստատ իմացեք Վանաձոր համայնքում կարողանա։ Շնորհակալ եմ, խնդրեմ լրագրողներից հարց կար, այս հարցերը նշեցին, որ բարձրացնում են։ Ներկայացեք, խնդրում եմ։ Հիմնական բոլորը հիմնական բանախոսները։ Ես ընդգրկում եմ ծառայություններ կանոնոց առաջին համարներ կա ծառայություններ ռազմական կազմերի բաց նաեւ բոլոր այս զլատների քննադատությունները այդպես թե ուղղակի ենք կարողանում որ դուք եք հանրապետական ազում ինչև է այսպեսի մի հատ դուք նշեցիք որ նոր է չեք բացել նոր թիմով նոր ինչ որ փոփոխություններ իսկ այդ դեպքում ինչպես հասկանալ հանրապետականի քարոզարշավային Մասնավորապես նաև այլ միջոցառումներ, որոնք որ մենք սուղ երևույթ ենք մեկնաբանել, լուսաբանել եւ ոչ կարոզարշավային էլեմենտը, նաեւ ճշտել ենք, որ կա նաեւ այդպիսի բաղադրիչ։ Եվ երկրորդ հարցը, ինքանգ հանրապետականի թիմը ճիշտ համարում, երբ որ տեխնազումը ապականում, օգտագործում է ստապեսային եթերը եւ այլ եթերի միջոցով հարաբերությունը իրականացնում մեկ այս ծառայության տեխնազույի։ Եթե ձեր ասած ասոցիացիան դա հարաբերական կարոզարշավը նման բան չկա, ես քննավոր եմ, հարաբերականը երթեք մարդ հավաքել հաստատությունը նախ դա շատ ունեք ոչ բերեք արտահայտությունը մարդի չեն հավաքում, մարդկանց հրավիրում են, մարդի գալիս է, մենք նման չունենք եւ չենք ունենալու ձեր մատնանշած միջոցառումները, օրինակ Ստեփան Զորյանի քննարկանի միջոցառմանը ներկա են եղել որպես հրավիրվածություն, որևէ ելույթ հանրապետականի քարոզարշավ դեռ չի եղել։ Ինչ վերաբերում է անկախության տոնին, վերջերս նշված ուրեմն նոմապետական միջոցառմանը, հանրապետականի թեգնածուի ուրեմն կողմից կազմակերպված գեյտասարդական ուրեմն համերգային ծրագիրը, որը տեղի ունեցավ ուրեմն սպորտի պալատում, եւ յուրաքանչյուրը բոլորիս նշեմ, որ մեր քաղաքի հիտասարդությունը եւ ակտիվ ուրեմն քաղաքացիները ուրեմն շատ մեծ ակտիվությամբ եւ ուրախությամբ մասնակցել են այս միջոցառման, եւ դա հիմք է տալիս ասելու, որ նման միջոցառումները պահանջված է, եւ մեր թեկնածուն Մամիկուն Ասլանյանը շատ ճիշտ միջոցառում է ուրեմն կազմակերպել։ Ինչ վերաբերում է դրան հաջորդող 25-ամյակ երկապված համապետական միջոցառումները, մենք ունեցել ենք համապատասխան ծրագիր, որտեղ ներգրաված են եղել բոլոր ռազմական կառավարման մարմինները, գրակերտությունները եւ ծառայությունները, եւ այնտեղ եթե ներկայ գտնվում հանրապետականի թեկնածուն կամ հանրապետականի համամասնական ծուցակից որևէ մեկը, երբեք որևէ մեկը իրեն վերաբերելու ոչ խնդրի ունի, ոչ էլ մենք դրա մասին խոսել ենք, որպես հյուր դա կարող է լինել։ Օրինակ իմ արկաժան գործընկերներից, ասենք Հակոբյան Դավիթը, Դոխոյան Գրիգորը, ուրեմն Մամուլյանը, եւ այդպես շարունակ նման միջոցառումները դարձել քաղաքական գործընթացի ինչ-որ մի մաս, մեր կողմից
մենք մեզ թույլ չենք տալու։ Դա եւ իսկան ընդառման արդյունք է։ Իսկ ինչ վերաբերում է մամուլի եթեր օգտագործելուն, քան դոկտորը թույլ տվել ուղի տեղյակեմ այդ քննին դրա մասին։ Ասեմ, նախ պարոն Խալացյանը իհարկե հիմա հանրապետական ուսուցչական համամասնական ուսուցումը, բայց բոլորը տեսել են, որ պարոն Խալացյանը իր հեղինակային հաղորդման ժամանակ քննադատել է երկրում տեղի ունեցող այս կամ այն արատավոր կամ անհաշտ մթնոլորտը։ Պարոն Խալացյանը երբեք քննադատելուց չի նայել, թե ով է այդ իրավիճակը ստեղծել, որ քաղաքական ուժը։ Պարոն Խալացյանը երբեք քննադատել է նաև հանրապետական ուսուցչության այս կամ այն ինչ-որ գործելաոճը իր վրա։ Այսինքն նաև զբաղվել է որպես հանրապետական ուսուցչության անդամ ինքնակնդատության, իր ուժի կնդատելու։ Սա մեր մոտ նորմալ է, որովհետև մենք հաղորդ կնդատություն ընդունում ենք ցանկացած մեր ուսակցականի եւ ցանկացած այլ ուսակցականի առողջ կնդատություն։ Սա հեղինակային հաղորդում է։ Իսկ քանի որ այն համընկել է քարոզարշավի բուն ընթացքի հետ եւ ցավոք սրտի այն արատավոր երևույթը, որ կնդատած պարոն Խալացյանը եւս կապված էր այս process-ի հետ, ես սա օրենքի մեջ միգուցե մի փոքր բաց է եւ վիճելի, մենք առաջարկել ենք պարոն Խալացյանի, եթե այսուհետ նա կանդրադառնա քաղաքական process-ներին եւ այն ուսուցումներին, ովքեր մասնակցում են, կգրվի քաղաքական քարոզարշավ բա։ Շնորհակալ եմ։ Ընդհանուր ռեպլիկի ու մենք ավարտում ենք։ Պարոն Գոցյանի հարցերի մասին նաեւ բոլորի ժամանակ խնայեմ, ես այն դիտածի գործերը դրված է հարցերը պատասխանի դրածին։ Եվ դա ավարտում եմ ամենա երկու նախարարության դեպի գրել։ Նորից գալու քաղաքի որի մասին եմ խոսում։ Ես փորձում եմ պատկերացնել առաջնային ռազմական առաջին ministre-ը։ Եթե մենք այս էներգետիկան, այս մեր հանրապետական նշանակության քաղաքական ինտեգրիտետ արտաքին բանաձևական ministre-ը զբաղվի սրանով, ես ցավալի մի քաղաքական։ Ես շատ ուզում եմ քաղաքական ինձ առաջին ministre-ից, որանա իր բոլոր քաղաքական հավաքությունները, թե որ ռուսական թիմից է կաներ բացիչներ, կամ որ ռուսական ռեկավար ով է։ Եվ դա ճարաշնորհից բանաձևության արդյունք է։ Շնորհակալ եմ։ Ինչ գնում է հիշեցնել արգելի գործընկերները, որ բանաձևում տեղ ունեցա մեծագիտական և քաղաքացիական ասամբլեայի բանաձևի գրասենյակի համատեղ կազմակերպած քննարկումը ներկայացնի ընդհանրությունների բողոքային ներդրումը ներկայանալու, որոնց մասնակցեցին դերազմանախոսները՝ Իրան Պատրաստանյան, Դավիթ Հակոբյան, Էդգար Ռուսկանյան, Վահան Գյուղչյան, Բարքեմ Կարապետյան և Գևորգ Լոպյան։ Քննարկումը բարեցի ես, ասացի։ Շատ շնորհակալ եմ։